Մաս Ժ. Առաջնորդների մեղքերը պատերազմների և ռազմական պարտությունների պատճառ։ Մնացորդած և թագավորած գրքեր։ Նկատեցիք գեներալ, որ Իսրայելի դատավորների կառավարման ժամանակ սովորաբար ազգի մեղքերն էին պատերազմների և ռազմական անհաջողությունների պատճառ հանդիսանում։ Ինչպես ճանճերն են հավաքվում բաց վերքի վրա, այդպես էլ հարևան ցեղերն էին հարձակվում հոգեպես խոցոտված Իսրայելի ժողովրդի վրա։ Ոչ մի պատերազմ չբռնկվեց մեծ դատավորների մեղքի պատճառով, չէ՞ որ նրանք Աստծուց ընտրված և Աստծու ուժով զինված մարդիկ էին, որոնք իշխանության էին գալիս, որպեսզի բժշկեին ազգը մեղքի աղտից և որպես հետևանք ազատեն ստրկությունից։ Այլ կերպ ասած, նրանք պետք է վերականգնեին մարդկանց հոգու ներքին հոգևոր ազատությունը, որին անխուսափելիորեն հետևում է արտաքին ֆիզիկական ազատությունը, որն էլ հենց ներքին հոգևոր ազատության արտահայտումը կամ խորհրդանիշն է։ Իսկ Իսրայելի թագավորների կառավարման տարիներին ազգի ռազմական պարտությունների պատճառն ամենից հաճախ հենց այդ թագավորների մեղքերն էին։ Իրենց անօրենություններով թագավորները վիրավորում էին Աստծուն, և Աստված թույլ էր տալիս, որ պատերազմ լինի ու մատնում էր նրանց իրենց թշնամիների ձեռքը։ Իհարկե, նաև բարեպաշտ թագավորներ էին հանդիպում, սակայն նրանք սակավաթիվ էին, և իրենց կառավարման ժամանակահատվածում կամ պատերազմներ չէին բռնկվում, կամ էլ այդ պատերազմներն ավարտվում էին թշնամիների դեմ փայլուն հաղթանակներով։ Ահա մի շարք օրինակներ։ Սավուղ թագավորը միշտ հաղթանակած էր դուրս գալիս բոլոր պատերազմներից, քանի դեռ կառչած էր Տիրոջից և պահում էր Տիրոջ պատվիրանները, սակայն հենց հեռացավ Աստծուց և խորհրդի համար գնաց վհուկի մոտ, փղշտացիներից պարտության մատնվեց ու հուսահատության մեջ ինքն իրեն սրով խոցեց։ Սողոմոն թագավորն իմաստուն և արդարամիտ էր, նույնիսկ մինչև խոր ծերություն։ Դրա համար նրան միշտ ուղեկցում էր հաջողությունը, և նրա թագավորության տարիներին պատերազմ չեղավ։ Այնուամենայնիվ, կյանքի մայրամուտին նա մեղք գործեց, հետևելով իր կռապաշտ կանանց օրինակին։ Դրա պատճառով քիչ ժամանակ անց նրա թագավորությունը բաժանվեց երկու մասի, որոնք անդադար իրար դեմ պատերազմում էին։ Եվ Տերն ասաց Սողոմոնին. «Որովհետև այդպիսի բան է լինում քեզ մոտ, և դու չպահեցիր իմ ուխտը և քեզ հրամայած իմ կանոնները։ Ես անշուշտ քեզնից պիտի խլեմ թագավորությունը և այն պիտի տամ քո ծառային»։ Այդ ծառան Հերոբովամն էր, թագավորի ավագ ձիապանը, նաև Հովսեփի տան բոլոր ստրուկ գործավարների վերակացուն։ Իսկ Երուսաղեմում Սողոմոնի ժառանգը նրա որդի Ռոբովամն էր։ Եվ պատերազմ կար Ռոբովամի և Հերոբովամի միջև նրա կյանքի բոլոր օրերին։ Ռոբովամ թագավորը Սողոմոնի որդին չարիք գործեց, և Եգիպտոսի Սավսակիմ թագավորը արշավեց նրա դեմ և ներխուժեց Երուսաղեմ, որովհետև նրանք, Ռոբովամն ու Իսրայելը, անհավատարիմ եղան Տիրոջը։ Սավսակիմը հզոր զորք ուներ, 1200 մարտակառք և 60,000 հեծյալ, իսկ մնացյալ մարտիկներին թիվ չկար։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Մեղքի օրենքով Ռոբովամին տապալում և պատիժ էր սպառնում, բայց Աստծու ողորմությունը մեղմեց այդ օրենքը։ Իսկ ի՞նչ եղավ աստվածային այդպիսի շռայլ միջամտության պատճառը։ Թագավորի և իշխանների ապաշխարությունը։ Այդ ժամանակ Իսրայելի իշխաններն ու թագավորը խոնարհվեցին և ասացին. «Արդար է Տերը»։ Հենց ծագեց ապաշխարությունը, անմիջապես հետևեց նաև Աստծու ողորմածությունը, և ազդարարեց Աստված Սամեա մարգարեի միջոցով։ Նրանք խոնարհվեցին։ Ես նրանց կորստյան չեմ մատնի։ Շուտով նրանց ազատություն կտամ, սակայն նրանք ծառաներ կդառնան նրան և կհասկանան, թե ինչ է ինձ ծառայելը և ինչ երկրային թագավորին ծառայելը։ Սավսակիմը կողոպտեց Երուսաղեմը, սակայն այլ չարություն չգործեց, քանի որ Աստված թույլ չտվեց նրան, քանի որ Հուդայում բարի բաներ էլ կային։ Եվ Ամրիի որդի Աքաբը չարիք գործեց Տիրոջ առաջ և ավելի չար եղավ իրենից առաջ բոլոր եղածներից։ Թագավորի մեղքերի պատճառով Աստված թույլ տվեց, որ 3-ամյա երաշտ ու սով լինի Իսրայելում, սակայն թագավորին խելքի չբերեց, և նա չապաշխարեց։ Այդ պատճառով պատերազմ հաջորդեց։ Աքաբի վրա հարձակվեցին ասորիները, և ընկավ նա կռվի դաշտում, և շները լիզեցին նրա արյունը, ինչպես կանխատեսել էր Տերը։ Հուդայի թագավոր Օքոզյան չարիք գործեց Տիրոջ առջև, և քանի որ ցանկացած չարագործ իր նմանին է փնտրում, այդ պատճառով էլ այս չարաբաստիկ թագավորը միաբանվեց Իսրայելի չարությամբ իրեն հավասար թագավոր Հովրամի հետ։ Դաշին կնքելով միասին արշավեցին ասորիների դեմ, սակայն պարտության մատնվեցին և փախուստի դիմեցին։
Երբ իրենց երևակայեցին, որ փորձանքից փրկվել են, հենց այդ ժամանակ էլ նրանց նետերով խոցեց Իսրայելի ապագա թագավոր Հեուն։ Հովաքազ թագավորը Հեուի որդին տիրոջ առջև չարիք գործեց։ Տիրոջ բարկությունը բորբոքվեց Իսրայելի դեմ, և Տերը նրան շարունակ մատնեց ասորիների Ազայել արքայի և Ազայելի որդի Ադերի ձեռքը։ Եվ ասորիների արքան բնաջնջել էր իսրայելացիների և կոխոտված հող էր դարձրել։ Մանայեմ թագավորը չարիք գործեց տիրոջ առջև։ Այդ պատճառով Ասորստանի արքա Փուան պատերազմ սկսեց նրանց դեմ։ Սարսափած Մանայեմը իր ժողովրդից հավաքեց 1000 տաղանդ արծաթ և ժամանակավորապես ազատվեց թշնամուց։ Փուան իր երկիր վերադարձավ։ Փակե թագավորը տիրոջ առջև չարություն գործեց։ Այդ պատճառով Ասորստանի թաղաթվաղասար արքան արշավեց նրա դեմ։ Իսրայելական շատ քաղաքներ ու տարածքներ գրավեց, այդ թվում Գալիլեան և Նեփթաղիմի ամբողջ երկիրը, և նրանց բնակիչներին քշեց Ասորստան։ Իսկ Փակեի դեմ դավադրություն կազմակերպեցին և նրան սպանեցին։ Ի դեպ, Փակեն, ով Փակեի թագավորի զորապետն էր, գահ էր բարձրացել նրա դեմ ապստամբելուց և նրան սպանելուց հետո։ Օվսե թագավորը տիրոջ առջև չար գտնվեց։ Այդ պատճառով նրա երկիր ներխուժեց Սաղմանասար թագավորը, և Օվսեն նրան ենթակա դարձավ, նրան հարկ էր տալիս, որ տանի։ Սակայն Սաղմանասարը նկատեց, որ Օվսեն գաղտնի ցանկանում է ազատվել իրենից, անկախություն ձեռք բերել, ու Ասորստանի արքան կալանավորեց նրան և բանտարկեց։ Հետո Սաղմանասար թագավորն ամբողջությամբ գրավեց Սամարիան և իսրայելացիներին գերեվարելով տարավ Ասորստան։ Այդպես ավարտվեց Իսրայելի ժողովրդի անկախությունն ու ազատությունը։ Հուդայի երկրի Մանասե թագավորը չար ընթացք ունեցավ տիրոջ առջև, և այնպես մոլորեցրեց Մանասեն ամբողջ ժողովրդին, որ հետևեց այն ազգերի գարշությանը, որոնց Տերը վռնդել էր իսրայելացիների առջևից։ Այդ պատճառով Տերը նրա դեմ հանեց Ասորստանի արքայի զորքի հրամանատարներին, որոնք բռնեցին Մանասեին, կապանքներով կապեցին ու տարան Բաբելոն։ Հովաքազ թագավորը չար ընթացք ունեցավ տիրոջ առջև։ Այդ պատճառով Նեքավով փարավոնը նրան գերեվարելով փոխադրեց Դեբղաթը, Եմաթի երկիրը, վերջ դնելով նրա թագավորությանը։ Երուսաղեմում Նեքավով փարավոնը 100 տաղանդ արծաթ և 10 տաղանդ ոսկի հարկ դրեց երկրի վրա, իսկ Հովաքազին առավ տարավ Եգիպտոս, որտեղ եղնա մեռավ։ Նեքավով փարավոնը Հուդայի երկրի թագավոր նշանակեց Հովակիմին։ Նա տիրոջ առջև գործեց բոլոր այն չարիքները, որ արել էին նրա նախնիները։ Այդ պատճառով նրա վրա հարձակվեց Բաբելոնի արքա Նաբուկոդոնոսորը և նրան կապեց պղնձե շղթաներով ու տարավ Բաբելոն։ Հովակիմի որդի Հովաքինը թագավորը չարիք գործեց տիրոջ առջև։ Այդ պատճառով Բաբելոնի թագավոր Նաբուկոդոնոսորի զորականները պաշարեցին Երուսաղեմ քաղաքը, և Հովաքինը իր մոր հետ հանձնվեց Բաբելոնի թագավորին։ Նաբուկոդոնոսորը նրան տարավ Բաբելոն և վերցրեց նաև Երուսաղեմի բոլոր գանձերը, ամբողջ Երուսաղեմը, բոլոր իշխաններին ու հզոր մարդկանց, 10,000 հոգի, գերեվարեց, բոլոր հյուսներին ու դարբիններին տարավ։ Երկրի աղքատներից բացի ոչ ոք չմնաց։ Նաբուկոդոնոսորը այդ աղքատ ժողովրդի վրա թագավոր նշանակեց Սեդեկիային, Հովաքինի որդուն։ Սեդեկիա թագավորը տիրոջ առջև չարիք գործեց։ Այդ պատճառով վերջին անգամ Նաբուկոդոնոսորը արշավեց Երուսաղեմի դեմ, գրավեց այն և այրեց տաճարն ու քաղաքը։ Սեդեկիային կենդանի բռնեցին, նրա աչքի առաջ սպանեցին նրա որդիներին, հետո կուրացրին և շղթայակապ տարան Բաբելոն։ Սեդեկիայի հետ միասին առհավետ վերացավ Հուդայի թագավորությունը, դառնալով բաբելոնյան գավառ։ Այսպիսով վերջ դրվեց հրեա ժողովրդի ինքնուրույնությանը և ազատությանը։ Գեներալ, միթե վերը ասվածից պարզ չի դառնում հետևյալը. Առաջին, ազգի առաջնորդների մեղքերը հանգեցնում են պատերազմի և ռազմական պարտությունների։ Երկրորդ, ազգի աստվածուրաց ղեկավարների մեղքերի և անօրենությունների պատճառով և ազգն է տառապում, և պետությունն է կործանվում, և ազգը զրկվում է ինքնուրույնությունից ու ազատությունից։ Մաս Ժ. Թագավորների և ղեկավարների բարեպաշտության համար երկրում խաղաղություն է լինում, իսկ պատերազմի ժամանակ հաջողություն։ Սավուղին, Իսրայելի առաջին արքային, ժողովրդին ներկայացնելիս զառամյալ մարգարե և դատավոր Սամուելը այսպես էր խրատում ժողովրդին և թագավորին. «Մի վախեցեք,
Թեև դուք գործել եք այս բոլոր չարիքները, սակայն մի խոտորվեք Տիրոջից և ձեր ամբողջ սրտով ծառայեցեք Տիրոջը։ Եվ մի խոտորվեք, որովհետև դուք գնացած կլինեք սին բաների ետևից, որոնք ձեզ օգուտ չեն և չեն կարող ազատել, քանի որ իրենք ոչինչ են։ Նշանակում է կամ Աստված, կամ ոչինչ։ Երրորդ բան նույնիսկ չի հիշատակվում, քանի որ երրորդ ճանապարհ, երրորդ խորհրդանշան չկա և չի կարող լինել։ Կենդանի և ճշմարիտ Աստծուն հետևող ղեկավարները, որոնք ապրում էին Աստծու օրենքով, հենց իրենց կենսակերպով էին խաղաղություն ապահովում պետության համար, այնպես որ նրանց կառավարման ժամանակահատվածում կամ ընդհանրապես պատերազմ չէր լինում, կամ էլ եթե բռնկվում էր, ապա մշտապես հաղթում էին թշնամուն։ Աստված իմ ապավենն է։ Ահա թե որն է բարեվարկ ազգային առաջնորդների, դատավորների, թագավորների, քահանայապետերի, զորապետերի և իշխանների բարեպաշտությունը։ Եթե Դավիթ թագավորն Աստծու կամքն էր կատարում, նա հաղթում էր իր բոլոր թշնամիներին, այնպես որ նրա յուրաքանչյուր մարդ հաղթանակ էր նշանակում։ Քանի որ Դավիթը քեզ հետ, քո առջևից ընթացող ճշմարտությամբ, արդարությամբ ու սրտի մաքրությամբ, կատարելով Աստծու հրամաններն ու պատվիրանները։ Սողոմոն թագավորի կառավարման ժամանակ երկրում հաստատուն և անխափան խաղաղություն էր, և Հուդան ու Իսրայելը հանգիստ էին ապրում, մարդիկ իրենց որդատունկերի ու թզենիների տակ։ Բարին և Աստծու կամքը գործադրող Ասա թագավորի տիրապետության ժամանակահատվածում երկրում խաղաղություն էր տիրում, քանզի երկիրը խաղաղվել էր և այն տարիներին պատերազմ չկար նրա դեմ, որովհետև Տերը նրան հանգստություն էր պարգևել։ Սակայն երբ Ասա թագավորը իբր թե անվտանգությունից ելնելով ստեղծեց հսկայական կես-միլիոնանոց բանակ, ամրացրեց երկիրն աշտարակներով և ամրոցներով, նրա դեմ արշավեց եթովպացիների թագավոր Զարեհը 1 միլիոն զինվորներով և 300 մարտակառքով։ Թշնամու դեմ դուրս եկան Ասան և երկու զորքերն էլ պատերազմի ճակատ կազմեցին Մարիսայի հյուսիսում գտնվող ձորում։ Տեսնելով թշնամու թվային գերազանցությունը, Ասան կորցրեց ոգու արիությունը և հուսահատորեն աղաղակեց Աստծուն. «Ով Տեր, քեզ համար մի մեծ բան չէ թե հզորին, թե տկարին օգնելը։ Օգնիր մեզ, ով Տեր Աստված, որովհետև մենք քեզ ենք ապավինել և քո անունով ենք եկել այս բազմության դեմ։ Ով Տեր, դու ես մեր Աստվածը, թող մարդը քեզանից ուժեղ չլինի»։ Եվ օգնեց Աստված բարեպաշտ թագավորին և նրա ազգին։ Եվ Տերը եթովպացիներին հարվածեց Ասայի և Հուդայի առաջ, ու եթովպացիները փախան։ Աստծու օգնությունն այնքան ակնհայտ էր, որ ժողովուրդը տուն վերադառնալով ջարդուփշուր արեց երկրում մնացած բոլոր կուռքերը։ Եվ Հուդայի երկրում Ասիայի թագավորության 35 տարիների ընթացքում խաղաղություն տիրեց։ Հովսափաթ թագավորի օրոք, ով ընթացավ իր նախահոր Դավթի իշխանության սկզբում որդեգրած ճանապարհով, կուռքեր չպաշտեց, այլ իր հոր Աստծուն փնտրեց և առաջնորդվեց նրա ճանապարհներով։ Երկրում խաղաղություն էր տիրում և ժողովուրդը բարգավաճում էր, և ուղարկեց թագավորն իր իշխաններին ժողովրդի մեջ, որպեսզի շրջեն և Աստծու օրենքն ուսուցանեին մարդկանց։ Նաև ուղարկեց արդար դատավորների, որպեսզի երկրի բնակիչների անհամաձայնությունների և կշտությունների արդար դատը տեսնեին։ Սակայն Հովսափաթը ստիպված էր մեծ պատերազմի բռնվել։ Մովաբացիներն ու ամոնացիները մեծ բազմությամբ ներխուժեցին նրա երկիր։ Վախեցավ Հովսափաթ թագավորը և հայտարարեց, որ ծոմ պահեն ամբողջ Հուդայի երկրում։ Հետո կանգնեց իր ժողովրդի մեջ և աղոթք բարձրացրեց առ Աստված. «Ով մեր հայրերի Տեր Աստված, չէ՞ որ դու ես Աստված երկնքում, որ տիրում ես հեթանոս ազգերի բոլոր թագավորությունների վրա։ Քո ձեռքում է իշխանության ուժը, և ոչ ոք չի կարող քեզ դեմ կանգնել։ Ով Տեր Աստված մեր, մի՞թե նրանց դատաստանը չես տեսնելու, չէ՞ որ մենք զորություն չունենք այս մեծ բազմության դեմ կանգնելու, և չգիտենք, թե ինչ անենք նրանց դեմ։ Մեր աչքերը քեզ են ուղղված»։ Թագավորի այս աղոթքին հետևյալ պատասխանը եկավ Օզիել մարգարեի միջոցով. «Մի վախեցեք և մի զարհուրեք այս մեծ բազմությունից, քանզի պատերազմը ձերը չէ, այլ Աստծունը։ Դուք այս անգամ չեք պատերազմելու, դուք մնացեք ձեր տեղերում, սպասեք և կտեսնեք Տիրոջ փրկությունը ձեզ համար»։ Այդ ժամանակ Հովսափաթը երեսն ի վայր խոնարհվեց մինչև գետին, ամբողջ Հուդայի և Երուսաղեմի բնակիչներն ընկան Տիրոջ առաջ, որ երկրպագեն Տիրոջը։ Հաջորդ օրը Հովսափաթն ամբողջ ժողովրդի հետ ընդառաջ դուրս եկավ թշնամուն, և զորքի առջևից նա երգիչներ կանգնեցրեց, որպեսզի Աստծուն օրհնաբանություններ երգեն. «Փառաբանեք Տիրոջը, քանի որ հավիտյան է նրա ողորմությունը»։
Այդ րոպեին հակառակորդի զորքը խուճապի մատնվեց և սկսեցին կոտորել միմյանց։ Հովիտն ամբողջ դիակներով էր լցված ու ոչ ոք չէր փրկվել։ Այսպես Հովսափաթը հաղթեց առանց կռվելու, վերադառնալուն պես Աստծուն գոհաբանություն մատուցեց, և Աստված հանգստություն տվեց նրան ամեն կողմից։ Հովաս թագավորի իշխանության օրոք, որն ուղիղ գործեց Տիրոջ առաջ, Հովիտայե քահանայի բոլոր օրերում երկրում խաղաղություն տիրեց։ Հովասը շատ արծաթ ու ոսկի հավաքեց և նորոգեց և գեղեցկացրեց Տիրոջ տաճարը Երուսաղեմում։ Սակայն երբ մահացավ Հովիդայեն, Հովասը թողեց Տիրոջը և ժողովրդի բոլոր իշխանների հետ միասին տրվեց կռապաշտության։ Դրա համար նրանց խիստ նախատեց Զաքարյան, Հովիդայեի որդին, ասելով. «Ինչու խոտորվեցիք Տիրոջ պատվիրաններից, դուք հաջողություն չեք ունենա»։ Լսելով այս խոսքերը, թագավորը հրամայեց քարկոծել Աստծու մարդուն։ Այդ ժամանակ Դամասկոսից ասորական փոքր զորք հարձակվեց և հասավ ընդհուպ մինչև Երուսաղեմ, ամայացրեց քաղաքը, սպանեց բոլոր իշխաններին ու ավագներին։ Թեև ասորիքի զորքը սակավամարդ էր, բայց Աստված նրանց ձեռքը չափազանց շատ զորք մատնեց, քանի որ իսրայելացիները լքել էին իրենց հայրերի Տեր Աստծուն, և ասորիքի զորքը Հովասի նկատմամբ դատաստան տեսավ։ Շատ կարևոր են վերջին խոսքերը, թեև ասորիները կռապաշտ էին, բայց Աստված հենց նրանց կանչեց Հուդայի երկրի հավատուրած թագավորի դատաստանը տեսնելու համար։ Հովասը դրանից հետո ծանր հիվանդացավ, իսկ նրա ծառաները դավադրություն կազմակերպեցին և սպանեցին անկողնում պառկած թագավորին։ Նմանատիպ վիճակի արժանացավ նաև Հովասի որդի Ամասյան։ Նա էլ սկզբում ուղիղ գործեց Տիրոջ առաջ, և Աստված աղի հովտում նրան փայլուն հաղթանակ շնորհեց Եդովմացիների դեմ, սակայն ավարի հետ միասին այս պատերազմից նա բերեց կուռքերի արձաններ, նրանց դարձրեց իր աստվածները և երկրպագում ու խունկ էր ծխում նրանց առջև։ Եվ խենթացավ Ամասյան սնափառությունից ու սկսեց հրահրել Իսրայելի թագավորին նպատակ ունենալով կռվել նրա հետ։ Աստծուց էր դա, որ նրանք մատնվեն թշնամու ձեռքը, և հարձակվեց Իսրայելի թագավորը Հուդայի վրա, ներխուժելով Երուսաղեմ և թալանելով այն։ Դրանից հետո Երուսաղեմում Ամասիայի դեմ խռովություն բարձրացավ, և նա փախավ Լաքիս, սակայն խռովարարները հասան ու սպանեցին նրան այնտեղ։ Մոտավորապես նույն վիճակին արժանացավ նաև Ոզիասը, Ամասիայի որդին։ Սկզբից նա արեց այն, ինչ ուղիղ էր Տիրոջ առջև։ Այնքան ժամանակ, որքան Ոզիասը պաշտում էր Տիրոջը, Աստված նրան հաջողություն էր տալիս։ Աստված օգնեց նրան հաղթել փղշտացիներին և արաբացիներին։ Այս թագավորը աշտարակներ կառուցեց անապատում և բազում ջրհորներ փորեց։ Երուսաղեմում աշտարակներ կառուցեց անկյան դռան մոտ, ձորի դռան և պարսպի անկյան վրա և ամրացրեց դրանք, և ամբողջ զորքի համար պատրաստեց վահաններ, նիզակներ, սաղավարտներ, զրահներ, աղեղներ և քարեր արձակող պարսատիկներ։ Նա Երուսաղեմում մեծ վարպետությամբ պատրաստված մեքենաներ շինեց, որ աշտարակների և պարիսպների անկյունների վրա դրվեն և նետեր ու մեծ քարեր արձակեն։ Նրա զորքի ընդհանուր թիվը կազմում էր 307,500 մարդ, չհաշված քաջազուն տոհմապետերին։ Բայց երբ զորացավ, նրա սիրտը գոռոզացավ, որն իր կործանմանը առաջնորդեց և հանցանք գործեց իր Տեր Աստծու դեմ։ Ո՞րն էր Ոզիասի մեղքը։ Այն, որ իրեն անօրեն կերպով քահանայական իշխանության իրավունքը վերագրվեց և մտավ տաճար ու սկսեց խնկարկել։ Դրա համար Աստված պատժեց նրա բորոտությամբ, անմիջապես այն նկատվեց ճակատի վրա, և Ոզիասը մինչև ի մահ բորոտ մնաց։ Այս հիվանդությամբ նրան արգելված էր Տիրոջ տուն մտնել, և նա չէր կարող թագավորել։ Հովաթամը, Ոզիասի որդին, արեց այն, ինչ ուղիղ էր Տիրոջ առջև։ Խաղաղ ժամանակ շատ բարի գործեր արեց և Աստված նրան բարօրություն շնորհեց։ Այս թագավորը պատերազմեց ամովացիների դեմ և հաղթեց նրանց։ Եվ զորացավ Հովաթամը, սակայն նույնիսկ իր զորության մեջ չմեղանչեց Աստծու առաջ։ Եզեկիա թագավորը ուղիղ ընթացավ Տիրոջ առջև։ Նա իր հույսը կապեց Իսրայելի Տեր Աստծու հետ և նրա նմանը չեղավ Հուդայի երկրի ոչ հաջորդ, ոչ էլ նախորդ բոլոր թագավորների մեջ։ Նա Տիրոջն ապավինեց, նրա ճանապարհից չխոտորվեց, պահեց նրա պատվիրանները, ուստի Տերը նրա հետ էր։
Ոչնչացրեց նա բոլոր կուռքերին և երկիրը մաքրեց կռապաշտությունից, պատերազմեց փղշտացիների դեմ և հաղթեց։ Այնուամենայնիվ Եզեկիային էլ դժվար փորձություններ էր սպասվում։ Ասորեստանի Սենեքերիմ արքան բազմաթիվ զորքով հարձակվեց Հուդայի երկրի վրա և հասավ Երուսաղեմ պարիսպների մոտ։ Երուսաղեմի շուրջը բանակ դրեց ու սկսեց չարաբանել Եզեկիա թագավորին և նախատինքի խոսքեր ասել Իսրայելի Տիրոջ հասցեին։ Երբ Եզեկիան լսեց, պատառոտեց իր հանդերձանքը, քուրձ հագավ և մտնելով Տիրոջ տուն այսպես աղոթեց. «Զորությունների Տեր, Աստված Իսրայելի, որ բազմած ես քերովբեների վրա, դու ես երկրի բոլոր թագավորությունների միակ Աստվածը, դու ես արարել երկինքն ու երկիրը, խոնարհեցրու Տեր քո ականջը և լսիր, բաց ով Տեր քո աչքերը և տես, լսիր այն բոլոր խոսքերը, որ Սենեքերիմն ուղարկեց նախատելու համար կենդանի Աստծուն, բայց արդ ով Տեր, մեր Աստված, ազատիր մեզ նրա ձեռքից, որպեսզի երկրի բոլոր թագավորություններն իմանան, որ դու ես միակ Աստվածը»։ Ի պատասխան թագավորի այս աղոթքին Աստված իր խոսքն ասաց Եսայի մարգարեի միջոցով. «Նա չի մտնի այս քաղաքը, իր եկած ճանապարհով ետ կդառնա և չի մտնի այս քաղաքը, ասում է Տերը։ Ես կպաշտպանեմ այս քաղաքը, որ ազատեմ այն»։ Հենց այդ գիշեր ասորեստանցիների բանակավայրում Երուսաղեմի պատերի մոտ տեղի ունեցավ մի չափազանց անսպասելի ու նույնքան սարսափելի իրադարձություն։ Միայն Աստված գիտի, թե ինչ կատարվեց։ Երբ լուսացավ և հրեաները սպասում էին գրոհի, հանկարծ քաղաքի պատերի տակ ամենուր տեսան միայն մարդկային դիակներ։ Այդ մութ գիշերվա մասին Աստվածաշունչն այսպես է պատմում. «Եվ Տիրոջ հրեշտակը դուրս եկավ ու ասորեստանցիների բանակավայրում հարվածեց 185,000 մարդու, և երբ առավոտյան վեր կացան, ահա նրանք բոլորն անշուշտ դիակներ էին»։ Սենեքերիմ թագավորը տեսավ այն գիշերվա սարսափները, որպեսզի այլ զարհուրելի իրադարձությունների ականատես լինի։ Մենակ, ինչպես Բոնապարտը Մոսկվայից, Երուսաղեմի մատույցների մոտից վախով ու տագնապով բռնված ասորիների թագավորը փախավ դեպի իր մայրաքաղաքը, հասավ Նինվե և գնաց Մեհիան՝ կուռքերին երկրպագելու, երբ իր իսկ որդիները հարձակվեցին և սրով սպանեցին նրան։ Գեներալ, արդյոք այս բոլոր օրինակներից ակնհայտ չէ հետևյալը. Առաջինը, բարեպաշտ ղեկավարների բարի գործերի համար Աստված ժողովրդին տալիս է խաղաղություն և բարեկեցություն։ Երկրորդ, բարեպաշտ ղեկավարների բարի գործերի համար Աստված հետ է մղում ագրեսորների արշավանքը և ժողովրդին հաղթանակ է շնորհում։ Երրորդ, եթե բարեպաշտ ղեկավարները հպարտանում են Աստծո կողմից իրենց տրված զորությամբ, կամ իմաստությամբ, կամ հարստությամբ և հեռանում Աստծուց, ապա Աստված խիստ պատժում է և ղեկավարներին, և ժողովրդին։ Չորրորդ, ազգի լավ ղեկավար լինելու համար պետք է կառչել միակ և կենդանի Աստծուց և միշտ պահել նրա պատվիրանները։ Մաս Ժ.Բ. Չարասերի հետ միությունը չարիքի է հանգեցնում։ Իմ սիրելի գեներալ, որքան է մթագնել արևմտյան շատ տիրակալների գիտակցությունը, ախր նրանք չգիտեն այս ճշմարտությունը։ Զուրկ լինելով բարոյական և հոգևոր որևէ չափանիշից, նրանք պատրաստ են վտանգի պահին դաշինք կնքել նույնիսկ սատանայի հետ, որպեսզի գոնե հենց այդ կոնկրետ դեպքում հաղթեն։ Դաշինք կնքելիս նրանք չեն դիտարկում ոչ տվյալ ազգի ոգին, ոչ բարոյականությունը, այլ հաշվի են առնում տխրահռչակ նյութական ուժը, այսինքն զինվորների և սվինների թիվը, ռազմական արտադրության և արտադրանքի ծավալը, ինչպես նաև դրամական պահուստները։ Միանգամայն կույր են և չեն նկատում մարդկանց Արարիչ Աստծու որոշիչ դերակատարությունը պատերազմ վարելու գործընթացում։ Նրանց թեթև ձեռքով պատերազմը դարձել է արյունալի պտուտախաղ, որպես փոխադարձ մրցակցության ձև։ Արևելքում պատերազմելիս Բոնապարտը պատրաստ էր անգամ իսլամ ընդունել՝ լոկ հաջողության հասնելու համար։ 19-րդ դարի սկզբին Ավստրիան օգնեց բալկանյան քրիստոնյաներին ազատվել թուրքերից, իսկ նույն հարյուրամյակի վերջում Թուրքիայի հետ ընկերական հարաբերություններ հաստատեց ի վնաս հենց այդ քրիստոնյաների։ Վերջնական արդյունքում համաշխարհային պատերազմի ընթացքում հանդես եկավ միասնական ճակատով և Թուրքիայի հետ միասին էլ պարտություն կրեց։ Պետք է հիշել նաև այն, որ դաշնակիցները, այսինքն Անգլիան և Ֆրանսիան, պատերազմի սկզբում քծնում էին Թուրքիային, որպեսզի իրենց կողմը քաշեին,
իսկ հետո կշտամբում ու անարգում էին կործանման դատապարտելով։ Ռազմական գործողությունների ժամանակ Թուրքիային վատաբանելուց և խայթողաբար քննադատելուց հետո հենց ռմբակոծությունը դադարեց, որոշ դաշնակիցներ սկսեցին շահամտորեն նկրտել Օսմանյան կայսրության հետ ընկերության, իրար դեմ ինտրիգներ սարքելով և հույների դեմ պայքարում թուրքերին գաղտնի օգնելով, ինչը վերջի վերջո հանգեցրեց Անատոլիայում սարսափելի և չլսված կոտորածի, իսկ հետո որպես պատերազմի հետևանք հաջորդեց հույների արտաքսումը Փոքր Ասիայից։ Թեև արդյոք բավական չէ հիշել հայերի պատմությունը, որոնք գայթակղության քար են եղել և մուսուլմանական թրի և քրիստոնեական խղճի համար, որպեսզի գնահատենք, թե որքան անհուսորեն մթագնաց արևմտյան տիրակալների ճշմարտության և բարոյականության ընկալման գիտակցությունը։ Օրինակ, նրանցից ով գոնե կմտածի, որ չարի հետ միությունը չարիք է բերում։ Իսկապես միանգամայն արդարացիորեն կարելի է նրանց վերագրել մարգարեական այն խոսքերը, որոնք բազում անգամներ արդեն իրականացել են մարդկության պատմության մեջ։ Նրանց աչքերը կուրացրեց և նրանց սրտերը անզգայացրեց, որ աչքերով չտեսնեն և սրտով չիմանան։ Իսկ այն մասին, որ չարի հետ միությունը չարիք է բերում, վկայում են Աստվածաշնչից հետևյալ 3 օրինակները։ Հուդայի Ասար թագավորը, որն ընդհանուր առմամբ ուղիղ էր գործում Տիրոջ առաջ և որին Տերը փայլուն հաղթանակ շնորհեց եթովպացիների դեմ պատերազմում, միայն մի բանում մեղանչեց, մասնավորապես վերցրեց Տիրոջ տան գանձերը և որպես կաշառք տվեց Դամասկոսի Ասորի թագավոր Ադերին, որպեսզի վերջինս դրժի Իսրայելի թագավորի հետ դաշինքն ու իր դաշնակիցը դառնա։ Ասորեստանի թագավորը վերցնելով գանձերը ավելին արեց, քան իրենից պահանջում էր կաշառքով դաշինքը։ Ոչ միայն Իսրայելի թագավորի հետ կնքած դաշինքը դրժեց, այլև անսպասելիորեն հարձակվելով Իսրայելի վրա մի քանի քաղաք գրավեց։ Բայց Ասան այս ամենից ոչ մի օգուտ չուներ։ Տաճարից վերցված ոսկյա և արծաթյա մետաղադրամներն իզուր վատնվեցին։ Այդ ժամանակ թագավորին ներկայացավ Անանիա անունով Տիրոջ մարգարեն և Տիրոջ անունից հանդիմանանքի հետևյալ խոսքերն ասաց. Քանի որ ապավինեցիր ասորիների թագավորին և չապավինեցիր քո Տեր Աստծուն, դրա համար Իսրայելի թագավորի զորքը ազատվեց քո ձեռքից։ Միթե եթովպացիներն ու լիբիացիները մեծաթիվ զորք չունեին չափազանց շատ մարտակառքերով և ձիավորներով, բայց քանի որ դու Տիրոջն էիր ապավինել, նա նրանց քո ձեռքը մատնեց։ Այս կերպ Ասա թագավորին կշտամբելուց հետո մարգարեն հետևյալ բազմիմաստ խոսքերն ասաց. Քանզի Տիրոջ աչքերը դիտում են ամբողջ երկիրը, որպեսզի զորացնի նրանց, որոնք ուղիղ սրտով հարում են իրեն։ Եվ վերջում կանխագուշակեց. սրանից հետո պատերազմներ ես ունենալու։ Եվ այդպես եղավ։ Հուդայի թագավոր Հովսափաթը, որը ամեն դեպքում ուղիղ էր գործում Տիրոջ առաջ, արձագանքեց Իսրայելի անհավատ թագավոր Աքաբի առաջարկին, որ միասին պատերազմեն ասորիների դեմ։ Մեծ խրախճանքից հետո երկու թագավորներն էլ իրենց զորքերով մեկնեցին ռազմական արշավի։ Աքաբ թագավորը, որի համար մարգարեն կանխագուշակել էր, որ ողջ չի վերադառնա այս պատերազմից, վախից կամ խորամանկությունից դրդված հագավ հասարակ աշխատավորի շորեր, իսկ իր դաշնակից Հովսափաթ թագավորին համոզեց մնալ թագավորական սպառազինությամբ։ Դաշնակիցները պարտվեցին պատերազմում։ Աքաբը սպանվեց, իսկ նրա հետ միասին սպանվելու վտանգի առաջ հայտնվեց Հովսափաթ թագավորը։ Մարտակառքերի որոշ ասորի հրամանատարներ հարձակվեցին Հովսափաթ թագավորի վրա, մտածելով, որ նա է Աքաբ թագավորը և ցանկանում էին խոցել նրան նիզակներով։ Հովսափաթը Աստծուն օգնության կանչեց և Տերը փրկեց նրան։ Աստված նրանց հեռացրեց նրա մոտից։ Այդ չար դաշինքն ավարտվեց նրանով, որ Հովսափաթ թագավորը մի լավ վախեցավ, շատ զինվորներ կորցրեց և ձեռնունայն վերադարձավ տուն։ Ճանապարհին նրան հանդիպեց Աստծու մարգարեն, Անանիայի որդի Հեուն, և բացատրեց նրան պարտության պատճառը հետևյալ կերպ կշտամբելով նրան. Պետք էր, որ չարին օգնեիր և Տիրոջն ատողներին սիրեիր։ Դրա համար քեզ վրա իջավ Տիրոջ բարկությունը։ Սակայն Հովսափաթը խելքի չեկավ, այլ հետագայում դաշինք կնքեց Իսրայելի անառակ և անաստված թագավոր Օքոզիայի հետ։ Այդ համաձայնության նպատակը Թարսիսի վրա ծովային հարձակումը և վերջինիս գրավումն էր։ Նրանք նավեր կառուցեցին Գասիոն գաբերում։ Այդ ժամանակ Հովսափաթի արարքները մերկացրեց մեկ այլ մարգարե, Օվիդայի որդի Եղիազարը, ասելով. Քանի որ դու դաշնակցեցիր Օքոզիայի հետ, Տերը պիտի քանդի քո գործերը
Եվ իսկապես շուտով փոթորիկ սկսվեց և խափանեց բոլոր դաշնակցային ծրագրերը, նավերը ջարդվեցին ու չկարողացան Թարսիս գնալ։ Ահա երկրորդ օրինակը։ Հուդայի թագավոր Օքոզիան, որն առանց այն էլ չարիք էր գործում Տիրոջ առաջ, հիմնականում իր մոր Գոթողիայի զրպարտությամբ, այդ ամբողջ անօրենություններին ավելացրեց այն, որ դաշին կնքեց Աքաբի որդու, անհավատ և նենգ Հովրամի հետ։ Նրանք երկուսով պատերազմելու ելան ասորիների թագավոր Ազայելի դեմ, որպեսզի ասորիներից խլեն Գաղադի Ռամաթը։ Դաշնակիցները պարտվեցին պատերազմում, Հովրամը ծանր վիրավորվեց և այդ վիճակում նրան հազիվ հասցրին Հեզրայել, իր մայրաքաղաքը։ Իսկ Օքոզիա թագավորը պատերազմի դաշտից վերադառնալիս մտավ Հեզրայել, որպեսզի այցելի իր վիրավոր դաշնակցին։ Աստծուց էր, որ Օքոզիան իր կործանման համար գնար Հովրամի մոտ։ Քանի որ այդ օրերին Հովրամի դեմ ապստամբել և թագավոր էր օծվել զորահրամանատար Հեուն, նա սպանեց Հովրամին։ Օքոզիան փախավ քաղաքից և թաքնվեց Սամարիայում, տեղից տեղ տեղափոխվելով, սակայն նրան բռնեցին և բերեցին Հեուի մոտ և սպանեցին։ Երրորդ օրինակը մի փոքր տարբերվում է առաջին երկուսից։ Ամասիայի թագավորը, որն ըստ էության ուղիղ էր գործում Տիրոջ առաջ, պատրաստվում էր Եդովմացիների դեմ պատերազմի։ Նա Հուդայի երկրում նիզակներով ու վահաններով զինեց 300,000 ընտիր զինվորների, բայց նա նրան քիչ թվաց և վարձեց 100,000 իսրայելացի զինվորի։ Իսկ իսրայելացիներն իրենց մեղքի պատճառով մերժված էին Աստծուց։ Եվ ահա Ամասիայի մոտ եկավ Տիրոջ մարգարեն ու ասաց. «Ով թագավոր Իսրայելի զորքը թող քեզ հետ չգնա, որովհետև Տերը Իսրայելի հետ չէ»։ Ամասիան վշտացավ, որովհետև վարձկատներին շատ մեծ գումար էր տվել, և հարցրեց մարգարեին. «Բայց ի՞նչ պիտի լինի այն 100 տաղանդը, որ տվել եմ Իսրայելի գնդերին»։ Այդ հարցին մարգարեն անմիջապես պատասխանեց. «Տերը կարող է քեզ դրանից ավելին տալ»։ Եվ հնազանդվեց Ամասիան Աստծու խոսքին, հետ վերադարձրեց վարձկան բանակը և միայն իր զորքով գնաց կռվելու Եդովմացիների դեմ, և նրանց դեմ փայլուն հաղթանակ տարավ։ Այս երեք օրինակները ցույց են տալիս, որ պատերազմի ելքը կախված է դաշնակիցների բարոյական որակներից։ Սերբերը սա շատ լավ գիտեին և իրենց պատմության ընթացքում այս կանոնից էին օգտվում։ Այս ճշմարտությունը մինչև օրս էլ ապրում է բալկանյան ժողովուրդների գիտակցության մեջ։ Ըստ ավանդույթի արքայազն Մարկոն վալախների, այսինքն ռումինացիների դեմ պատերազմում թուրքերի դաշնակիցն էր, և ասաց Մարկոն. «Ես քրիստոնյաներին հաղթանակ եմ ցանկանում, եթե նույնիսկ ես առաջինը զոհվեմ»։ Եվ իսկապես քրիստոնյաները հաղթեցին, սակայն Մարկոն զոհվեց ռազմի դաշտում։ Աստվածաշնչից բերված օրինակներով հավաստիորեն կարելի է պնդել հետևյալը. Առաջին. պատերազմում անհավատ և անառակ դաշնակիցը պատուհասի պատճառ է դառնում ոչ միայն իր, այլ նաև բարևարք զինակիցների համար։ Երկրորդ. պատերազմի ժամանակ ազգերի հետ տեղի է ունենում այն, ինչ տեղի է ունենում անհատների հետ խաղաղության պայմաններում։ Ընկերությունը չարամիտ մարդկանց հետ դառնություն և տրտմություն է բերում տվյալ ընկերակցության բոլոր անդամներին։ Երրորդ. ամենաարդար Աստված միշտ և ամենուր բոլոր նրանց ամենավստահելի դաշնակիցն է, ովքեր իրեն ապավինում և աղոթում են։ Չորրորդ. չի կարող օգնել ոչ կենդանի ուժի, ոչ տեխնիկայի քանակական գերազանցությունը, որի վրա են իրենց հույսը դնում անհավատները և ավարի մոլուցքով բռնվածները։ Մաս Ժ. Գ. Զենքից օգուտ չկա։ Գեներալ. Ինչպես կենդանի ուժի քանակական գերազանցությունը պատերազմում որոշիչ գործոն չէ, այդպես էլ հաղթանակի գործում որոշիչ չէ զենքը։ Պատերազմում առանց Աստծու ուժի և օգնության մարդիկ նման են մեռելների։ Աստծու ուժն ու օգնությունը տրվում է արդարներին, այլ ոչ թե անաստվածներին կամ սրիկաներին։ Քսերքսեսը ներխուժեց հին Հունաստան 2 միլիոնանոց բանակով, սակայն ստիպված էր փախուստի դիմել, որպեսզի փրկվեր անհամեմատ փոքրաթիվ հունական զորքից։ Նապոլեոնը Մոսկվա մտավ բազմաքանակ և լավ զինված զորագնդերով, իսկ Մոսկվայից փախավ շրջանցիկ ճանապարհներով, որպեսզի իր սեփական կյանքը փրկի։ Թուրքերը միշտ էլ սերբ գյուղացիներից, ապստամբության մասնակիցներից ավելի լավ են զինված եղել, սակայն թուրքերին չփրկեց իրենց զենքը։ Կեռասենու բներից պատրաստված թնդանոթներն ավելի հզոր եղան, քան պողպատե զենքերը։ Չէ՞ որ առաջինի թիկունքին Տիրոջ ուժն էր։
1885-ին Սլիվնիցայում սերբերն ավելի լավ էին զինված, քան բուլղարացիները, սակայն պարտության մատնվեցին, իսկ եթե խոսք գնա թուրքերի և չեռնոգորցիների մշտական պատերազմների մասին, ապա անպայման հետևյալ հարցը կծագի. արդյոք չեռնոգորցիները որևէ պայքարի ժամանակ եղել են թուրքերից ավելի լավ զինված։ Բացի դրանից, նախորդ համաշխարհային պատերազմից հիշենք գերմանացիներին։ Արդյոք այդ ժամանակ նրանք բոլորից լավ զինված չէին և բոլոր առումներով բոլորից լավ պատրաստված չէին ռազմական գործողություններին, քան մնացյալ աշխարհը։ Սակայն դա չկարողացավ կանխել նրանց պարտությունն ու ջախջախումը։ Սուրբ Գիրքը մեզ ակնառու կերպով ուսուցանում է, որ պատերազմում զենքը չէ, որ մեզ օգնում է։ Իսկ ի՞նչն է օգնում այդ դեպքում։ Ոչ թե ինչը, այլ ով։ Միայն Աստված է օգնում։ Ի դեպ օգնում է հավատքով մաքուր և արդար մարդկանց, հաղթել անհավատներին, անմաքուրներին և անարդարներին։ Առաջիններին վերջիններից պաշտպանելու համար իր ամբողջ ուժը չի օգտագործում, որով կարող էր մեկ ակնթարթում ոչնչացնել ամբողջ աշխարհը, այլ մերթ ընդ մերթ միայն գործադրում է չնչին միջոցներ, որոնք նույնիսկ մարդկանց աչքին ծիծաղելիորեն աննշան են։ Ահա բերենք օրինակները։ Իր մահից առաջ Նավեի որդի Հեսուն իսրայելացիների առաջ թվարկեց բոլոր այն փառահեղ գործերը, որ Տերն արարել էր հրեաների համար Եգիպտոսից նրանց հանելուց հետո։ Հեսուն ինքն այդ փառարժան մեծագործությունների ականատեսն էր, քանի որ ապրեց մինչև 110 տարեկանը։ Այլ գործերից բացի նա հիշատակեց երկու պատերազմների մասին, որոնց ժամանակ Աստված փախուստի մատնեց Իսրայելի թշնամիներին իշամեղուների միջոցով։ Ձեզնից առաջ իշամեղուներ ուղարկեց և նրանց ամորհացիների 12 թագավորներին քշեց ձեր առաջից։ Ոչ քո սրով, ոչ քո աղեղով արվեց այդ։ Հետևաբար երկու թագավորների դեմ պատերազմի հաջողությունը կախված էր ոչ թե զորքի կամ զենքի քանակից, այլ իշամեղուներից, այսինքն կար երրորդ գործոն, որն ուղարկված էր երրորդի որոշողի ամենատեսի կողմից։ Սամուել դատավորի ղեկավարման ժամանակ փղշտացիները մտան Իսրայել։ Սամուելը ամբողջ ժողովրդին կոչ արեց ծոմ պահել և աղոթք անել։ Ու ինչ պատահեց արդյունքում։ Եվ Տերը բարձր ձայնով նույն օրը որոտաց փղշտացիների վրա, խուճապի մատնեց նրանց, և նրանք Իսրայելի առաջ պարտվեցին։ Նշանակում է կրկին հաղթանակը ձեռք բերվեց ոչ թե մեծաքանակ զինվորների և զորքի շնորհիվ, այլ ինչ-որ երրորդ անսպասելի գործոնի, որն ուղարկվեց երրորդի որոշողի ամենատեսի կամքով։ Սավուխ թագավորը պատերազմի բռնվեց փղշտացիների դեմ Կաղնու հովտում։ Այս դիմակայության ընթացքում է տեղի ունեցել Դավթի և Գողիաթի հայտնի մենամարտը, որը և որոշեց պատերազմի ելքը։ Գողիաթը սարսափազդու տեսքով մարդ էր։ Նրա հասակը 6 կանգուն և 1 թիզ էր։ Բացի այդ, հանգամանորեն պաշտպանված էր զրահով և մինչ ատամները զինված էր։ Գլխին պղնձե սաղավարտ ուներ։ Հագել էր հյուսվածո զրահ, նրա ոտքերին պղնձե սառնապաններ կային, իսկ թիկունքին պղնձե վահան։ Նրա նիզակի բունը նման էր ոստայնակների գլանի, իսկ նրա երկաթե տեգը 600 սիքղ էր կշռում։ Դրանից բացի առջևից նրա զինագիրներն էին ընթանում և տանում մնացած զենքը։ Դավիթը դեռատի էր, իր հոր 8 զավակներից ամենափոքրը և ոչխար էր արածեցնում։ Չուներ ոչ զենք, ոչ զրահ, ոչ զրահագիր, ոչ էլ որևէ մարտական փորձ։ Նա զինվոր չէր և չէր համալրել բանակի շարքերը, այլ եկել էր տնից իր եղբայրների համար ուտելիք բերելու։ Գտնվելով Սավուղի բանակում, Դավիթը տեսնելով Գողիաթին և լսեց, թե ինչպես է չարաբանում իսրայելացիներին և ինչպես է սադրում նրանց, առաջարկելով, որ նրանցից մեկը դուրս գա մենամարտի, սակայն ոչ մեկը չէր համարձակվում անել այդ։ Այդ ժամանակ երիտասարդ Դավթի արյունն ու հոգին եռացին, և նա հայտարարեց, որ ցանկանում է այդ հրեշի հետ մենամարտի դուրս գալ։ Եղբայրները փորձում էին տարհամոզել նրան և ուղարկել իր ոչխարների մոտ, սակայն Դավիթն անկոտրում էր։ Այդ ժամանակ Սավուխ թագավորը տվեց նրան իր սաղավարտը, օղազրահը և թուրը։ Այդ ամենը հագնելով Դավիթը ծանրություն զգաց, հետևաբար հանեց և վերադարձրեց դրանք հետևյալ խոսքերով. «Սրանցով չեմ կարող քայլել, որովհետև սովոր չեմ»։ Հետո վերցրեց իր պարսատիկը և հովի ցուպն ու դրանցով դուրս եկավ Գողիաթի դեմ կռվի։ Նրան տեսնելով Գողիաթը սկսեց ծիծաղել ու ծաղրել նրան և ասաց. «Ինչպես թե, մի՞թե ես շուն եմ, որ ցուպով ես գալիս ինձ վրա»։ Այդ ժամանակ Դավիթը պատասխանեց փղշտացուն.
դու ինձ վրա ես հարձակվում սրով, նիզակով եւ վահանով, իսկ ես քեզ վրա եմ հարձակվում Իսրայելի զորքի զորությունների Տիրոջ անունով։ Տերը քեզ այսօր իմ ձեռքը կմատնի, ես կսպանեմ քեզ, քո գլուխը կկտրեմ։ Եվ խոսքն այսպես ավարտեց Դավիթը. այս ամբողջ բազմությունը կիմանա, թե Տերը սրով ու նիզակով չէ, որ փրկում է։ Կատաղած Գողիաթը հարձակվեց Դավթի վրա, իսկ Դավիթը քար դրեց պարսատիկի մեջ, ձեռքը արագ վեր բարձրացրեց եւ ձգեց։ Քարը օդում սուլեց եւ մխրճվեց ուղիղ Գողիաթի ճակատը, եւ Գողիաթը երեսնիվայր գետնին ընկավ։ Դավիթը մոտ վազեց, վերցրեց նրա սուրը եւ գլխատեց նրան։ Այսպիսով գեներալ, զենքից օգուտ չկա այնտեղ, որտեղ Աստված չի օգնում, իսկ այնտեղ, որտեղ օգնությունը Տիրոջից է գալիս, հաղթանակ կարող է շնորհվել նաև հովվական պարսատիկի միջոցով։ Եվ նորից, երբ Դամասկոսի ադեր թագավորը պատերազմում էր Իսրայելի դեմ, Եղիսե մարգարեն ոգևորում էր Իսրայելի թագավորին, Դամասկոսի թագավորի ջախջախումը կանխագուշակելով, եւ իսկապես մութ գիշերով Տերն ասորիների բանակատեղիում մարտակառքերի աղմուկ եւ մեծ զորքի աղաղակ լսել տվեց, եւ նրանք իրար ասացին. Իսրայելի արքան վարձել է քետացիների ու եգիպտացիների թագավորներին, որպեսզի մեզ վրա հարձակվեն։ Ամբողջ աղմուկն այսպես մեկնաբանելով, ելան նրանք ու մթության մեջ փախան, թողնելով իրենց բանակատեղիի վրանները, ձիերն ու էշերը, ինչպես որ կային։ Նրանք մազապուրտ փախան։ Նշանակում է, որ ոչ զենքը, ոչ զորքի մեծաքանակությունը չեն օգնում այնտեղ, որտեղ դրան խոչընդոտում է Աստված։ Հովսափատ թագավորի իշխանության ժամանակ, երբ նա կռվում էր մովաբացիների դեմ, տեսիլք եղավ։ Պատերազմող կողմերի զորքերը կանգնած էին երկու բարձունքների վրա, մեկը մյուսի դեմ։ Այս երկու բլուրների միջև հովիտ էր փռված։ Եղանակը չոր էր, նույնիսկ անձրևի կաթիլ չկար։ Մի անգամ առավոտյան մովաբացիները տեսան, որ հովիտը ալ-կարմիր էր, կարծես արյամբ էր լցված։ Մտածեցին, որ իրենց թշնամիները նախորդ գիշեր միմյանց կոտորել են։ Մովաբացիները գրոհեցին, սակայն հակառակորդի դարանն ընկան եւ մեծ կորուստներ տվեցին։ Հետևաբար, օգտագործելով պարզունակ օժանդակ միջոցներ, հզոր Աստված պայքարում է նրանց համար, ովքեր երկյուղում են իրենից եւ երկրպագում են իրեն, ոտքի ելնելով նրանց դեմ, ովքեր իրենց հույսը դրել են ոչ թե իր ամենակարող Աստծու վրա, այլ իրենց մեծաքանակության, զինվածության եւ նաեւ իրենց դաշնակիցների վրա։ Բերված օրինակներից կարելի է քաղել հետևյալ պարզորոշ դասերը։ Առաջին, ովքեր պատերազմի ժամանակ իրենց հույսը դնում են զենքի վրա, բորբոքելով իրենց սրտի հպարտությունը եւ մոռանալով Աստծուն, խայտառակ պարտություն են կրում եւ բերանքսիվայր գլորվում։ Երկրորդ, ովքեր պատերազմի ժամանակ սրտի խոնարհությամբ եւ ապաշխարանքով Աստծո օգնականությունն են խնդրում, այլ ոչ թե իրենց զենքին վստահում, նրանք փառքով հաղթանակում են։ Երրորդ, Աստված օգնում է նրանց, ովքեր խոնարհ ու հավատարիմ են ամբարշտության եւ մեղքի դեմ պայքարում։ Չորրորդ, ամբարշտի եւ մեղսագործի տապալման համար Աստված երբեմն օգտագործում է ամենապարզունակ եւ սովորական միջոցները։ Մաս Ժ.Տ. Ինչով է պայմանավորված ստրկությունից ազատվելը։ Գեներալ, դուք ինձ հարցնում եք, թե ինչից է կախված այս կամ այն ժողովրդի ազատագրումը ստրկությունից։ Այդ հարցին եվրոպացի պատմաբաններն ու մատենագիրները նույնիսկ չեն փորձել պատասխանել։ Ինչպես օրինակ ռուս ազգն ազատվեց մոնղոլական լծից, կամ ինչպես բալկանյան ազգերը թոթափեցին օսմանյան լուծը։ Պատմական ժամանակագրության մեջ չի հիշատակվում այս ժողովուրդների ազատագրման ոչ գլխավոր պատճառը, ոչ հիմնական շարժիչ ուժը։ Պնդում են, որ զավթիչների չափազանց մեծ ճնշումը ապստամբության պատճառ դարձավ եւ նպաստեց ազատագրմանը։ Բայց եթե զավթիչների ճնշումը դարձավ ազգերի ազատագրման շարժիչ ուժը 2 կամ 4 տարյա ստրկությունից հետո, ապա հարց է առաջանում, թե ինչու այդ լուծը, որը շատ ավելի ծանր էր ստրկության սկզբում, քան երբևէ հետագայում, չդարձավ ստրուկների ազատագրման պատճառ հենց անազատության առաջին փուլում, երբ ստրկացած ազգի ազատության մասին հիշողությունը դեռ թարմ էր։ Այդ ինչ որոշիչ գործոն էր, որ առկա չէր մոնղոլական լծի սկզբնական կամ միջանկյալ հատվածում, սակայն ազդեցություն ունեցավ ռուս ժողովրդի կյանքի վրա 2 դար անց։ Կամ ինչ դրդապատճառ ունեին սերբերը սերբական ապստամբության նախօրեին, որը չկար Կոսովոյի դաշտում տեղի ունեցած մարտից անմիջապես հետո։
Պատերազմների մասին բոլոր պատմությունները մակերեսային և անտրամաբանական են, եթե երկու ազգերի բախումը քննության առներից հաշվի չեն առնվում երրորդ գործոնի՝ ազգերի արարչի նախախնամողի ազդեցությունը։ Այդ պատճառով էլ թեև այդքան շատ է գրված, սակայն շատ քիչ է ասված։ Իսկ Աստվածաշնչի այսպես կոչված պատմական գրքերում հակառակը, քիչ է գրված, սակայն պատերազմը բացատրելու համար ասված է ամենակարևորն ու հիմնարարը։ Այդ պատճառով էլ դրանք տեղ գտան Աստվածաշնչի սուրբ գրքերի ցանկում, դառնալով սուրբ գրքեր, որպեսզի հավերժ ծառայեն մարդկային ցեղին, ճշմարիտ մեկնաբանություն տալով այս կամ այն ազգի թռիչքի և անկման, դիմակայության ու պատերազմի, հաղթանակի ու պարտության, ստրկության և ազատության, խաղաղության ու բարօրության պատճառների մասին։ Իսկ պատմության ժամանակակից գրքերի անհամար մանրամասների կույտը չի էլ նպաստում բախման էությանը բացահայտելուն։ Իմ կարծիքով ավելի լավ է բացատրել էությունը նվազագույն մանրամասներով, քան թե ներկայացնել մեծաքանակ անկարևոր փաստեր և չտալ պատշաճ մեկնաբանություն։ Աստվածաշունչը նվազագույն տեղեկություն տալով գերազանց մեկնաբանում է այնտեղ նկարագրված ցանկացած պատերազմ։ Իսկ հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Մի փոքր առաջ մենք տեսանք, որ ինչ-որ ազգ արժանանում են ստրկության։ Հիմա տեսնենք, թե ինչպես է գերված ազգը կրկին ազատություն ձեռք բերում։ Քննության ենթարկենք հենց հիշատակված դեպքերը։ 6 պարզ ու հստակ օրինակներով տեսանք, թե ինչն էր պատճառը և ով էր Իսրայելի ժողովրդի ստրկացման գլխավոր նախաձեռնողը։ Հիմա այդ նույն փաստերով հավաստիանանք, թե ինչը դարձավ այդ ժողովրդի վեցապատիկ կեղեքումից ազատվելու պատճառը և ով էր ազատարարը։ Դատավորների գրքում նախ և առաջ ասվում է, որ Աստված Իսրայելի ժողովրդի մեջ դատավորներ էր վերհանում, որպեսզի նրանց միջոցով ազատեր այդ ազգին անազատությունից։ Տերն այդ դատավորների հետ էր լինում և այդ դատավորների կյանքի բոլոր օրերին նրանց ազատում էր իրենց թշնամիների ձեռքից, որովհետև Տերը ցավ էր զգում նրանց նեղություն տվողների և չարչարողների երեսից իրենց կրած հեծության համար։ Այսպիսով, այստեղ ազատագրման պատճառ է հանդիսանում Տիրոջ առաջ հառաչանքը, այսինքն ապաշխարությունը, իսկ ազատարարը բառացիորեն ազատագրման գործոն է, նախաձեռնողը նրանց նկատմամբ խղճահարությամբ լցված ամենաբարձրյալ Տերն է։ Հիմա անցնենք կոնկրետ օրինակների։ 8 տարի Քուսարսաթեմին ծառայելուց հետո Իսրայելի որդիներն աղաղակեցին Տիրոջը, և Տերն Իսրայելի որդիների համար մի փրկիչ առաջ բերեց՝ Քաղաբի փոքր եղբայր Կենեզի որդի Գոդոնիելին, որն ազատեց նրանց։ Տիրոջ հոգին իջավ նրա վրա և նա դատավարություն էր անում Իսրայելում, ու երբ պատերազմի ելավ, Տերը նրան ձեռքը մատնեց Միջագետքի Քուսարսաթեմ թագավորին, և նրա ձեռքը զորացավ Քուսարսաթեմ թագավորի դեմ։ Երկիրը 40 տարի հանգստացավ։ Հետո Իսրայելը կրկին գերության մեջ հայտնվեց, որը տևեց 18 տարի։ Մովաբի թագավոր Եգղոմին 18 տարի ծառայելուց հետո Իսրայելի որդիներն աղաղակեցին Տիրոջը։ Տերը նրանց համար առաջ բերեց մի փրկիչ՝ Բենյամինի ցեղից Գերայի որդի Ավոդին։ Սակայն որոշ ժամանակ անց իսրայելացիներն իրենց մեղքերի պատճառով կրկին կորցրին իրենց ազատությունը և մադիանացիների լծի տակ ապրեցին 7 տարի։ Մադիանացիների լծի տակ 7 տարի ապրելուց հետո Իսրայելի որդիներն աղաղակեցին Տիրոջը, և Աստված նրանց ազատեց Գեդեոն դատավորի ձեռքով։ Բայց և սրանից հետո Աստծու առաջ մեղք գործելու պատճառով իսրայելացիները կրկին 18 տարով հայտնվեցին անազատության մեջ։ Այս անգամ նրանց կեղեքիչները փղշտացիներն էին։ 18 տարի փղշտացիների լծի տակ տանջվելով Իսրայելի որդիներն Տիրոջ աղաղակեցին և ասացին. «Մեղք գործեցինք քո դեմ, որովհետև մեր Աստծուն թողեցինք և պաշտեցինք Բահաղի կուռքերին»։ Եվ Տերն Իսրայելի որդիներին ասաց. «Գնացեք, աղաղակեցեք ձեր ընտրած աստվածներին, թող նրանք ձեզ ազատեն ձեր նեղության ժամանակ»։ Եվ Իսրայելի որդիները Տիրոջն ասացին. «Մենք մեղք գործեցինք, և ինչ որ հաճելի է քո աչքին, մեզ հետ արա, միայն թե աղաչում ենք, ազատիր մեզ այսօր»։ Այդ ժամանակ Աստված գթալով նրանց ազատություն շնորհեց իր ընտրյալ դատավորի Հեփթայեի միջոցով։ Բայց նույնիսկ դրանից հետո Իսրայելը իր մեղքերի պատճառով կրկին հայտնվեց փղշտացիների լծի տակ, որը տևեց 40 տարի։ Սակայն այդ ժամանակ էլ Աստված ազատագրեց նրանց դատավոր Սամսոնի օգնությամբ։ Այս ամենը շարունակվեց նաև Սամսոնից հետո, ինչը մանրամասն նկարագրված է Դատավորների գրքում և Իսրայելի թագավորների մասին բոլոր գրքերում։
Ինչ ենք հասկանում աստվածաշնչյան այս օրինակներից։ Այն, ինչ որ աստվածաշնչի տեսանկյունից պարզ ու հասկանալի է։ Սեփական անփութության և ագահության պատճառով արտաքուստ ազատ ազգը դառնում էր հոգեպես գերի։ Առերևույթ ազատությունը լոկ ոսկեզօծ վարագույր էր, որը թաքցնում էր ներքին ստրկությունը զնդանում։ Այդ ներքին հոգևոր անազատությունը պետք է այսպես թե այնպես ձեռք բերեր տեսանելի ֆիզիկական ուրվապատկեր, այն է արտաքին ստրկությունը։ Երբ ազգը վայելում էր Աստծու կողմից պարգևած ազատությունը և բարեկեցությունը, նրանք դառնում էին խստասիրտ և անընկալունակ, միակ և կենդանի Աստծու նկատմամբ, կառչելով մեղքի աղտեղությանը և տրվելով հեթանոսական կուռքերին։ Չարաշահելով ազատությունը, ազգը հեռանում էր Աստծուց, անասունի պես, զանց առնելով Աստծու օրենքը։ Եթե այս ամենի հետևանքով գերության էր մատնվում, ապա ժողովրդի սիրտը փափկում էր և միտքը պայծառանում, սակայն սրտի փափկելն ու մտքի պայծառանալն էլ միանգամից տեղի չէր ունենում, այլ սահուն կերպով, քիչ-քիչ։ Անազատության մեջ ստրուկները պետք է լռել և դիմանան, հիշելով անցած ժամանակները, լռելով տանջանքներին դիմանալով և կորցրած ազատության մասին հիշելով, ազգը խոնարհեցնում էր իր սիրտը, լուսավորում հոգին և հիշողություններից դաս էր քաղում։ Եվ միայն այս ամենից հետո գալիս էր ապաշխարումը, իսկ ապաշխարության հետ միասին Աստծուն օգնության կանչելը, որ ազատի և փրկի։ Հենց հայտնվում էր ապաշխարությունն ու Աստծուն փնտրելը, արագ հասնում էր Աստծու ողորմությունը։ Աստծու ողորմության ազդեցությամբ մեղքի ահավոր օրենքը մեղմվում էր, եթե իհարկե մեղավորը անկեղծ և խոր ապաշխարում էր ցուցաբերում։ Այսպիսով ստրուկների ապաշխարությունն էր այն պատճառը, որ դրդում էր ազատարարին, Արարչին, միջամտել և փոխել պատմության ընթացքը։ Այդ թատերաբեմի երկու թշնամի ֆրակցիաներն էլ, այսինքն ստրուկներն ու բռնակալները, երբեք չէին փոխի իրենց դերերը, եթե առաջինները չզղջային, իսկ երկրորդները դրա հետևանքով չարտաքսվեին։ Սակայն մի կողմից տառապյալների սաստիկ ապաշխարանքը, մյուս կողմից նվաճողների ամբարտավան հպարտությունը դրդում էին ամենատես և ամենակարող Աստծուն միջամտել և փոխել ստատուս քվոն։ Ի դեպ, երրորդ կողմի միջամտությունը միշտ ի նպաստ տառապյալների և ապաշխարողների էր, ի վնաս հպարտների և պիղծերի։ Այսպիսով ստրկությունը հետևում էր ազատությանը։ Հրեա ժողովրդի գերության և ազատության աստվածաշնչյան այսպիսի օրինակները կարելի է օգտագործել մեկնաբանելու համար ռուս ժողովրդի մոնղոլաթաթարական լծի տակ գտնվելը, բալկանյան քրիստոնյաների օսմանական տիրապետությանը, ինչպես նաև իսպանացիների մավրերի լծի տակ լինելը։ Ենթադրում եմ, գեներալ, որ այս ամենից շատ պարզ ու հասկանալի է, թե ինչ պատասխան կարելի է տալ ձեր հետևյալ հարցին. ինչից և ումից է կախված գերված ժողովրդի ազատագրումը։ Պատասխանը հետևյալն է. այն կախված է տվյալ ազգի ապաշխարությունից, Աստծուն աղաղակողների զղջումից և ապաշխարող մեղավորների աղաղակներին ընդառաջող Աստծու ողորմությունից։ Մեկը պատճառ է, մյուսը ազատագրումն իրականացնող գործոն։ Պատճառը ազգային հոգու մեջ է, իսկ իրականացնողը հենց ինքը ամենաբարձրել Աստված է։ Եթե Աստված չլիներ ազատագրումն իրականացնողը, ապա անզեն ստրուկները երբեք չէին կարողանա թոթափել իրենց զինված տիրակալների լուծը։ Դա հավաստում է Սուրբ Գիրքը, դա ամբողջ սրտով զգում են նաև քրիստոնյա ազգերը, սակայն մարդկության պատմության շատ հեթանոս մեկնաբաններ նույնիսկ չեն կռահում դա։ Այսպիսով հասկանալի է, գեներալ, որ գերեվարված ազգի ազատագրման գլխավոր գործոններն են. առաջինը՝ ազգի ապաշխարությունը, երկրորդ՝ Աստծու ողորմությունն ու զորությունը։ Մաս Ժ. Ինչպես է փոքրաթիվ զորքը հաղթում ավելի ուժեղ հակառակորդի։ Երբ հրեա ազգի հզոր զորահրամանատար Հեսուն Նավեի որդին պառկած էր մահվան մահճում, հետևյալ մարգարեական խոսքն ասաց իր ժողովրդին. «Ձեզանից մեկը 1000-ին կհալածի, որովհետև ձեր Տեր Աստվածը ինքն է, որ պատերազմում է ձեզ համար, ինչպես որ ասել է ձեզ։ Ուրեմն շատ զգույշ եղեք ձեր անձերի նկատմամբ, որ սիրեք ձեր Տեր Աստծուն»։ Այս մարգարեությունը մեկ անգամ չէ, որ իրականացել է հրեա ժողովրդի բազմադարյա պատմության ընթացքում։ Ի դեպ, և դատավորների ժամանակ, և հետագայում, երբ իշխում էին մակաբայեցիները,
Հիմա միայն մեկ ապշեցուցիչ օրինակ բերենք Գեդեոն դատավորի ժամանակահատվածից, որը պարզ եւ արտահայտիչ կերպով վկայում է այն մասին, թե ինչպես եւ ինչու փոքրաթիվ զորքը կարող է հաղթել անհամեմատելիորեն մեծաքանակ հակառակորդին։ Մադիանացիների տիրապետության ժամանակ Իսրայելը խիստ աղքատացավ, քանի որ ստրկացված ժողովրդին տարբեր ձևերով կեղեքելու եւ ճնշելու հետ մեկտեղ զավթիչները նաեւ հետեւյալն էին անում. Եթե իսրայելացիները ցանում էին իրենց դաշտերը, ապա այնտեղ էին գալիս մադիանացիներն ու ամաղեկացիները, իրենց հոտերով եւ վրաններով, մորախիկ պես բազմությամբ, այնպես որ նրանց եւ իրենց ուղտերին թիվ չկար, եւ երկիր էին գալիս, որ փչացնեն այն, ու փչացնում էին հողի բերքը։ Իրենց անփարատրելի վշտի մեջ մեղավոր իսրայելացիները հիշեցին իրենց Աստծուն եւ աղաղակեցին նրան, եւ ողորմեց նրանց Աստված ու հայտնվեց Գեդեոնին, ասաց, որ գնա եւ ազատի հրեա ժողովրդին մադիանացիների լծից։ Գեդեոնը հասարակ հողագործ էր, որ իր հողաբաժինն էր մշակում, եւ իր պարզությամբ պատասխանեց Աստծուն. Աստված իմ, ինչպես կփրկեմ ես Իսրայելը։ Իսկ Աստված ասաց նրան. ես քո հետ պիտի լինեմ եւ դու մեկ մարդու պես պիտի զարկես մադիանացիներին։ Զգուշավոր Գեդեոնը չհավատաց, որ այդպիսի մեծ գործ Աստված իրեն է հանձնարարում, քանի որ իր ազգատող Նամոնից աղքատն էր Մանասեի մեջ եւ ինքն էր իր հոր տան կրտսերը։ Այդ պատճառով Գեդեոնը Աստծուց նշան խնդրեց, եւ երբ ստացավ նշանը, Գեդեոնը եկավ ժողովրդի մոտ, ջանք գործադրեց եւ արագ հավաքեց 32,000 հոգի պատերազմի համար, բայց այդ ժամանակ Աստված ասաց նրան. քեզ հետ եղած ժողովուրդը շատ է, եւ եթե մադիանացիներին նրանց ձեռքը տամ, միգուցե Իսրայելն իմ դեմ պարծենա, ասելով, թե իմ ձեռքն ինձ ազատեց։ Եվ Աստված կարգադրեց Գեդեոնին, որ հաստատի, որ ժողովուրդը լսի եւ ասի. ով վախկոտ է եւ վատասիրտ, թող հետ դառնա։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Հենց Գեդեոնը հայտարարեց այդ մասին հավաքվածներին, ոչ պակաս քան 22,000 մարդ թողեցին եւ վերադարձան իրենց տները։ Գեդեոնի հետ մնաց ընդամենը 10,000 իսրայելացի։ Այնուամենայնիվ աշխարհազորայինների այդ քանակն էլ չափազանց շատ էր ամենակարող Տիրոջ համար։ Այդ պատճառով Աստված կարգադրեց Գեդեոնին մոտեցնել իր զորքը առվին եւ նայել, թե ով ոնց է ջուր խմում։ Ոմանք ձեռքով վերցնում էին ջուրը, մոտեցնում բերանին եւ շան նման լեզվով խմում։ Մյուսները ծնկեցին եւ կռանալով ջուրը խմեցին անմիջապես առվից։ Եվ Աստված կարգադրեց Գեդեոնին, որ առաջիններին պահի մարտի համար, իսկ մյուսներին ուղարկի իրենց տները։ Ձեռքով ջուր խմողների թիվը ընդամենը 300 հոգի էր, բայց Աստված ասաց. 300 լակողներով կփրկեմ ձեզ եւ մադիանացիներին ձեր ձեռքը կտամ։ Մադիանացիները բազմաթիվ էին, մորեխների պես, թիվ չկար նրանց ուղտերին, ծովի եզերքին եղած ավազի պես շատ էին, եւ 300 մարդ այդ հորդային հաղթելու հանձնարարություն ստացավ Աստծուց։ Իսկ ինչ արեց Գեդեոնը իր փոքրաթիվ խմբով, յուրաքանչյուր մարտիկի տվեց փող եւ սափոր, որի մեջ վառվող ջահ էր, հարձակվեց մադիանացիների վրա գիշերով, երբ աշխարհազորայինները մոտեցան մադիանացիների ճամբարին, յուրաքանչյուրը փչեց իր փողը եւ կոտրեց իր սափորը, 300 փողերի ձայնը միասին հնչեց եւ ամեն կողմից շողաց 300 ջահ, սարսափեցին մադիանացիները, վեր թռան նրանց ուղտերը, մեկը մյուսին չէր ճանաչում գիշերվա խավարի մեջ, եւ նրանք միմյանց սրի քաշեցին։ Այսպիսով որոշ մասը զոհվեց միմյանց հետ կռվելիս, իսկ մյուս մասը փախավ, որպեսզի իր մահը գտնի առվից այն կողմ։ Գեդեոնը լիակատար հաղթանակ տարավ։ Այդ հաղթանակով Իսրայելն ազատվեց մադիանացիների լծից։ Սրա հետ կապված թույլ տվեք հիշատակել թուրքերի լծից բալկանյան քրիստոնյաների ազատագրման պատմությունից մի դրվագ։ Առաջին հերթին ազատագրական պատերազմները սկսել են սերբ գյուղացիները, հողագործ Կարա Գյորգիի եւ նույնպես հողագործ Միլոշի ղեկավարությամբ։ Այս պատերազմները մասամբ նման են Գեդեոնի պատերազմին։ Ապստամբության բոլոր հայտնի ճակատամարտերում սերբ զինվորները քանակապես զիջում էին սուլթանի զորքերին։ Մարտերից մեկի ժամանակ Միլոշի հրամանատարության տակ գտնվող զորախումբը, ի տարբերություն թուրքական զորքի, ծիծաղելիորեն սակավամարդ էր։ Աղոթեց Միլոշն Աստծուն եւ կարգադրեց իր զինվորներին մարտի նախօրեին գիշերը բազմաթիվ նիզակներ խրել հողի մեջ, պատել տերևներով, լաթերով եւ հագուստով, որպեսզի հեռվից շարված զորքի նման լինեն։ Երբ լուսացավ, թուրքերը նայելով հակառակորդի կողմը վախեցան սերբական բազմաթիվ բանակից
եւ հենց այդ օրը Միլոշը հաղթեց թուրքական իսկապես մեծաթիվ բանակին։ Ահա Աստվածաշնչից մեկ այլ օրինակ. հրեա ազգի մեծ հերոս Հուդա Մակաբեի վրա հարձակվեց ասորեստանցի զորահրամանատար Սերոնը։ Ասորեստանցիների զորքին թիվ չկար, վախեցան հրեաները եւ երկյուղով ասացին Հուդային. ինչպես կարող ենք մենք սակավաթիվ մարդկանցով մարտնչել այդքան բազմամարդ բանակի դեմ, մանավանդ որ թույլ ու տկար ենք, որովհետեւ արդեն քանի օր է ինչ քաղցած ենք։ Հուդան սկսեց նրանց քաջալերել եւ ասաց նրանց. Աստծու համար դյուրին գործ է շատ մարդկանց մատնել քչերի ձեռքը։ Երկնավորի համար տարբերություն չկա շատի ու քչի միջև, որովհետև հաղթանակը ձեռք է բերվում ոչ թե շատ զորքով, այլ այն զորությամբ, որ երկնքից է գալիս։ Նրանք մեզ վրա են գալիս ամբարտավան գոռոզությամբ եւ անօրենությամբ, որպեսզի կոտորեն մեզ եւ մեր կանանց ու երեխաներին գերեվարեն։ Մենք մարտնչում ենք հանուն մեր անձերի ու հանուն մեր օրենքների, եւ Տերը նրանց սատկացնելու է մեր ոտքերի առաջ։ Գոտեպնդվեցեք, քաջ եղեք, մի վախեցեք։ Եվ իսկապես հենց նույն օրը հրեաները ջախջախեցին ասորեստանցիների զորքը, շատերին սրով սպանեցին, իսկ մնացածին խելահեղ փախուստի մատնեցին։ Աստվածաշնչյան այս օրինակներից պարզ հետևում է, որ առաջին անիրավության համար մարտնչողներին վախն է պատում, իսկ արդար զինվորներին խիզախությունն է շնորհվում։ Երկրորդ, պատերազմի ելքը որոշում է ոչ թե զորքի քանակը, այլ Աստված։ Երրորդ, կատարվեցին վերոհիշյալ մարգարեական խոսքերը. ձեզանից մեկը 1000-ին կհալածի, որովհետև ձեր Տեր Աստվածն ինքն է, որ պատերազմում է ձեզ համար։ Մաս Ժ. Ժամանակակից պատերազմներն Աստվածաշնչի լույսի ներքո։ Այժմ համարձակվենք գեներալ Աստվածաշնչի լուսակիր տեսանկյունից քննության ենթարկել ժամանակակից որոշ պատերազմներ։ Ձեզ, որպես զինվորականի, դրանք լավ ծանոթ են արտաքին տեխնիկական կողմից։ Առաջին հերթին խոսենք Ֆրանսիայի մասին։ Ֆրանսիայի վերջին թագավորները չարիք գործեցին տիրոջ առաջ։ Թեև նրանք քրիստոնյա միապետեր էին կոչվում եւ պահպանում էին քրիստոնեական ծեսերը, նրանց սրտերը Աստծուց շատ հեռացած էին եւ նրանց գործերը խորթ էին Աստծու օրենքին։ Այդ պատճառով Աստված թույլ տվեց, որ պատուհասներ լինեն։ Չէ՞ որ Աստված չէր կարող այլևս լսել ֆրանսիական թագավորների սովորական դարձած սառը աղոթքները եւ միևնույն ժամանակ տեսնել նրանց իշխանությամբ եւ հարստությամբ սնված ամբարտավանությունը։ Եվ վերջին օրինական թագավորի Լյուդովիկոս 16-րդի դեմ հեղափոխություն բռնվեց։ Ի դեպ խռովարարները սպանեցին եւ նրան, եւ նրա կնոջը Մարի Անտուանետին։ Այդ ժամանակ հեղափոխականները սկսեցին ֆրանսիական պետության մեջ նոր կարգեր հաստատել, բայց դրա հետ մեկտեղ նրանք մոռացան իրենց Տեր Աստծուն եւ ոչ միայն չէին ճանաչում նրան, չէին հիշատակում նրան իրենց գործերում եւ նախաձեռնություններում, այլև անարգում էին Տիրոջ անունը, ուրանում նրան, կարծես նա գոյություն չուներ։ Հետո բոլորովին վատացավ վիճակը։ Միակ եւ կենթանի Աստծու տեղում դրեցին մերկ կնոջ տեսքով կուռք, անվանելով նրան բանականության աստվածուհի։ Այդ աստվածուհուն քաղաքով պտտում էին, երգում ու պարում էին շուրջը։ Եվ այդպես էին վարվում Քրիստոսի անունով մկրտված մարդիկ։ Նրանց գործերը բարկացրին Աստծուն, եւ Աստված վերցրեց նրանցից բանականությունը, որը միայն նա է շնորհում մարդկանց, ինչի հետևանքով հեղափոխականները շփոթմունքի մեջ ընկան, սկսեցին կառավարման ղեկը կատաղիորեն խլել իրարից եւ դրա հետ մեկտեղ միմյանց ոչնչացնել։ Մարդկային արյունը ողողել էր ամբողջ Ֆրանսիան, եւ դահիճները տարիներով չէին դադարում մարդկանց սպանելուց։ Չարությունն ու վրեժը, այսինքն խելազրկությունն էր խռովարարների բոլոր գործերի հիմքում։ Այսպիսի անսանձ կամայականություններով անցկացրած երկար տարիներից հետո ֆրանսիացիներն իրենց դժբախտության եւ վշտի մեջ կանչեցին Տիրոջը, եւ Աստված լսեց, հասարակ ժողովրդի միջից Բոնապարտին ասպարեզ բերեց, որը միջերկրական ծովի Կորսիկա կղզուց էր։ Բոնապարտը դադարեցրեց հեղափոխությունը, խաղաղեցրեց երկիրը եւ բարձրացավ ֆրանսիական հին թագավորների գահին։ Բայց քանի որ եվրոպական մյուս թագավորներն ու իրենց արքոնիքներն էլ այդ ժամանակ չարիք էին գործում Տիրոջ առաջ, Աստված կոչեց Նապոլեոն Բոնապարտին պատժել եվրոպական երկրների տերերին եւ ղեկավարներին, ինչպես ժամանակին վստահեց հեթանոս թագավոր Նաբուկոդոնոսորին, Աստված ուրած Իսրայելին պատժելու առաքելությունը։
Եվ դուրս եկավ Նապոլեոն կայսերն իր զորքով եվրոպական երկրների տիրակալների դեմ։ Շատ պատերազմներ էր մղում նրանց դեմ և մշտապես հաղթում էր նրանց, որտեղ էլ որ հանդիպեր։ Քանի որ Աստված ցանկանում էր պատժել եվրոպական երկրների միապետներին և արքունի մեծատոհմիկներին իրենց կատարած շատ անօրենությունների համար։ Եվ միայն չեռնոգորցիների առաջ այս հզոր կայսրի բանակը անզոր գտնվեց։ Այդ պատճառով Նապոլեոնի Չեռնոգորիան գրավելու, Բալկանների խորքը մխրճվելու, այնուհետև Վարշավը դեպի Միջին Արևելք շարունակելու բոլոր ջանքերն ապարդյուն եղան, չէ՞ որ Աստված պահում էր Չեռնոգորիան, քանի որ այդ ազգն ու իր ղեկավար Աստծու արդար Պետր առաջին Նեգոշը Աստծու առաջ ուղիղ էին գործում։ Սակայն հասնելով հզորության և փառքի գագաթնակետին, Նապոլեոն կայսրը չափից դուրս հպարտացավ և իր հպարտության մեջ սկսեց իրեն համարել երկրային աստված, իսկ մարդկանց վերաբերվել արհամարհանքով, որպես գործիք իր ձեռքերում, օգտագործելով նրանց իր անձնական սնափառ նպատակներն իրականացնելու համար։ Պարծենալով ու գոռոզանալով Նապոլեոնը ներխուժեց Ռուսաստան այնպիսի մեծ զորքով, որպիսին Եվրոպան չէր տեսել հին ժամանակներից ի վեր։ Այդ ժամանակ Ռուսաստանում իշխում էր Ալեքսանդր առաջին թագավորը, որը հիմնականում ուղիղ էր գործում տիրոջ առաջ, թեև նրա սիրտն ամբողջությամբ Աստծուն ուղղված չէր։ Նրա իշխաններն ու պալատականները շատ մեղքերով էին բռնված, որոնք արդեն ներթափանցել են ժողովրդի մեջ։ Ռուսների մեղքերի պատճառով, այլ ոչ թե իր հարձակման հզորության շնորհիվ էր, որ Նապոլեոնին թույլ տրվեց մտնել ռուսաց երկիր և գրավել այն մինչև Մոսկվա։ Այս հաջողություններն էլ ավելի արբեցրին Նապոլեոն կայսրին, և նա վերջնականապես մոռացավ ամենազոր Աստծու առաջ իր պարտքի մասին։ Իսկ ռուս ազգը, հայտնվելով փորձանքի մեջ, իր թագավորի և մեծատոհմիկների հետ միասին կանչեցին Աստծուն, որ օգնի և փրկի իրենց։ Այն ժամանակ ռուսական բանակի գլխավոր հրամանատարը Կուտուզովն էր, մի համեստ, խաղաղ և աստվածավախ մարդ։ Նա հույս չէր դնում ոչ զինվորների քանակի, ոչ զենքի վրա, այլ միակ և կենդանի Աստծու։ Եվ միշտ տգետները նրան անգետ էին անվանում, Կուտուզովը լռում և աղոթում էր Տիրոջը։ Դրա հետ մեկտեղ Մոսկվան հրդեհվեց և աննկարագրելի ահ պատեց ֆրանսիական կայսեր բանակին, և փախավ Ֆրանսիայի վախեցած կայսրը իր շքախմբից միայն կառապանին հետը տանելով։ Նրա բանակը ջախջախվեց, և ռուսաց հողն ամբողջությամբ ազատագրվեց ներխուժողներից։ Եվ քանի որ ամբարտավան Նապոլեոն կայսրը չհասկացավ, թե ումից եկավ այս պարտությունը և չխոնարհվեց Տիրոջ առաջ ու չփորձեց սանձել իր հպարտությունը, Տիրոջ բարկությունը շարունակեց հետապնդել նրան։ Իր վերջին մարտում պարտվեց Նապոլեոնը։ Նրան բռնեցին և աքսորեցին Ատլանտյան օվկիանոսում գտնվող Հուսահատության կղզի։ Բոլորի կողմից մերժված համարյա 7 տարի նա ապրեց այդ կղզում և սկսեց սանձել իր հպարտությունը, և նրա սիրտը խոնարհվեց։ Իրավիճակից խոնարհված Նապոլեոնը սկսեց զարմանքով խոսել Քրիստոս Աստծու մասին։ Նապոլեոն կայսրը համարյա 7 տարի ապրեց Սուրբ Հեղինեի դատարկ կղզում, անազատության և անարգանքի մեջ։ Մի նշանակալից զուգահեռ կարելի է անցկացնել բաբելոնյան գոռոզամիտ թագավոր Նաբուկոդոնոսորը նույնպես 7 տարով արտաքսվեց մարդկանցից, մինչև սանձեց իր բնավորությունը և չընդունեց միակ և ճշմարիտ Աստծու զորությունը, քանի որ Բարձրյալն է տիրում մարդկանց թագավորությանը և այն պիտի տա ում որ կամենա։ Հանգամանորեն խորհրդածելով իր հետ կատարվածի մասին, խոնարհված և անարգված մեծն Նապոլեոնը գրեց հետևյալ խոսքերը. «Ես գիտեմ մարդկանց և ասում եմ ձեզ, որ Հիսուսը միայն մարդ չէր։ Նրա կրոնը խորհուրդ է, որը բխում է մարդկանց ճանաչելուց, բայց այնպիսի ճանաչումից, որը չի կարելի անվանել մարդկային գիտություն։ Նա աշխարհ եկավ, որ բացահայտի հոգու օրենքները։ Ալեքսանդրը, Կեսարը, Կառլոս Մեծը և ես հզոր թագավորություններ հիմնեցինք, բայց ինչի վրա հիմնեցինք մեր հանճարի գործերը, ուժի։ Եվ միայն Հիսուսն իր թագավորությունը կանգնեցրեց սիրո վրա, և նույնիսկ հիմա միլիոնավոր մարդիկ պատրաստ են իրենց կյանքը տալ հանուն նրա։ Որոշ ժամանակ անց ես կմեռնեմ, իմ մարմինը հողին կհանձնվի և որդերի կեր կդառնա։ Ահա մեծ Նապոլեոնին սպասվող վիճակը։ Ինչպիսի անսահման տարբերություն կա լիակատար աղքատության և Քրիստոսի հավերժական թագավորության միջև, որը քարոզվում, մեծարվում և տարածվում է ամբողջ աշխարհով մեկ։
Եվ մինչև իր մահը Նապոլեոնին այլևս ոչ մի չարիք չպատահեց, քանի որ Աստված գթաց նրան իր պատիժը Եվրոպայի վրա ի կատար ածելու համար, և նաև նրա համար, որ նա սրտից հեռացրեց ամբարտավանությունը և ննջեց Նապոլեոն կայսրը հանգիստ ու խաղաղ։ Մեծն Նապոլեոնի մահից կես դար անց Պրուսիան հարձակվեց Ֆրանսիայի վրա։ Այդ ժամանակ Ֆրանսիայում իշխում էր Նապոլեոն III կայսրը, ով չարիք էր գործում տիրոջ առաջ, քանի որ նա խիստ հպարտացել էր և իր գոռոզության մեջ սկսել էր արհամարհել աշխարհի մնացած տիրակալներին և մտադիր էր բոլորին և ամենուր իր կամքը թելադրել, չնայած որ ոչ հաղթանակներ ուներ, ոչ հպատակներ, ինչպես իր հզոր նախնին և անվանակիցը։ Եվ երբ նա արդեն մտածում էր պատերազմ սկսել հարևանների դեմ, իր դեմ պատերազմի ելավ պրուսական թագավոր Վիլհելմ I-ը։ Ի դեպ, այս թագավորին խորթ էր հպարտությունը, փառքի ծարավ չէր ու հիմնականում չարիք չէր գործում տիրոջ առջև։ Պրուսական թագավորը պատերազմի ելավ ֆրանսիական կայսրի դեմ և պարտության մատնեց նրան։ Ֆրանսիական բանակը խայտառակ ձևով ջախջախվեց, իսկ Պրուսիայի թագավորն իր զորքով մտավ Փարիզ, ֆրանսիացիներից վերցրեց իր ուզած ռազմատուգանքը և թելադրեց խաղաղության իր սրտի ուզած պայմանները։ Հպարտ Նապոլեոն թագավորը գահանկեց արվեց, խայտառակ ձևով արտաքսվեց և կյանքն ավարտեց անհայտության ու աղքատության մեջ։ 1885-ին Բալկաններում պատերազմ սկսվեց սերբերի և բուլղարացիների միջև։ Այն սկսեց սերբերի թագավոր Միլանը, որն այդ ժամանակ հեռացել էր Աստծուց ու հավատքից, և այնպիսի կյանք էր վարում, որը շատ դեպքերում գայթակղության առիթ էր հանդիսանում իր ժողովրդի համար։ Իհարկե, հաջորդող տարիներին նա դառնորեն զղջաց այդ ամենի համար։ Բացի դրանից, նա լուրջ մեղք գործեց ուղղափառ եկեղեցու դեմ, հաստատելով մի օրենք, ըստ որի կարելի էր գնել և վաճառել եկեղեցական պաշտոնները, և տապալեց եկեղեցական բոլոր օրինական եպիսկոպոսներին։ Նա շոյվում էր ավստրո-հունգարական կայսեր քաղցր խոսքերից ու խոստումներից։ Վերջինիս շահավետ չէր, որ սերբ և բուլղար ժողովուրդները, որոնք պատկանում էին միևնույն ռասային, ունենային նույն հավատքն ու լեզուն, ապրեին փոխադարձ սիրո մեջ։ Մասամբ ազդված լինելով այդ կեղծավոր խոսքերից, իսկ մեծարված լինելով թուրքերի դեմ տարած ռազմական նախկին հաղթանակներով, որոնց շնորհիվ այդ ժամանակ գահ էր բարձրացել սերբ թագավորը, պատերազմ սկսեց բուլղարացիների բարեպաշտ քրիստոնյա մի ազգի դեմ, որը նոր ձեռք բերված ազատության պայմաններում սկսել էր շենացնել իր երկիրը։ Պատերազմը կարճ տևեց, սակայն շատ արյունալի էր։ Չնայած սերբ թագավորի բանակն ավելի ուժեղ էր և լավ զինված, հաղթեցին բուլղարացիները։ Անգլիայի թագավոր Էդուարդ VII-ը, որը Միլան թագավորի մտերիմ ընկերն էր, համաշխարհային մասոնության հեղինակավոր առաջնորդը, իր հարազատ ընկերոջից ավելի հաջողակ չգտնվեց աֆրիկյան բուրերի դեմ իր վարած պատերազմում։ Ճիշտն ասած, ամբողջ աշխարհը համակրում էր բուրերին այս ռազմական ընդհարման մեջ, հատկապես նրանց համակրում էին սերբերը, որոնք բուրերի ապստամբության մեջ տեսնում էին Կարագեորգիի և Միլոշի ժամանակաշրջանի ազատության համար իրենց պայքարին բնորոշ գծեր։ Սերբական տպագրությունը ներծծված էր գեղեցիկ բուրերի աջակցության ոգով։ Բելգրադում մի քանի սրճարաններ և խանութներ Կրյուգեր կամ Տրանսվալ անվանվեցին։ Էդուարդ թագավորի պատերազմը բուրերի դեմ տևեց այնքան տարի, որքան ամիս տևեց Միլան թագավորի պատերազմը բուլղարների դեմ։ Բուլղարացիները կոտրեցին սերբ թագավորի հպարտությունը, իսկ բուրերը անգլիական թագավորինը։ Ռուս-ճապոնական պատերազմ։ Ռուսաց թագավոր Նիկոլայ II-ը, որը թեև ուղիղ էր գործում տիրոջ առաջ, որպես ինքնակալ միապետ բավականաչափ նախանձախնդրություն ցուցաբերեց, որ սանձեր իր մեծատոհմիկների անհավատությունն ու թեթևաբարո վարքը։ Ռուս ազնվականների և իշխանների այսպես կոչված ռուս մտավորականության մեղքերի պատճառով Աստված թույլ տվեց ճապոնացիներին հարձակվել Ռուսաստանի վրա և հաղթել նրանց պատերազմում, քանի որ ճապոնացիները անբարոյականության մեջ չէին, այլ բոլոր շերտերում և դասակարգերում պահպանում էին նահապետական խստակենցաղությունը և ոգու կարգապահությունը, մինչդեռ կրթված ռուսներն արդեն սկսել էին խառնակվել արևմտյան ազգերի հետ, ընդօրինակելով նրանց բոլոր մեղքերը, ինչպես մտավոր, Աստծու գոյության հերքումը, այնպես էլ բարոյական, եսասիրություն, սեռական սանձարձակություն։
Դրա պատճառով Աստված թույլ տվեց, որ ռուսական բանակը պարտվի և ցամաքում, և ծովում։ Իսկ արևմուտքի ազգերն այդ ժամանակ համակրում էին ռուս ազգի թշնամիներին։ Այս պատերազմում ռուսների պարտությանը հետևեց այն, ինչը հաճախ ավելի վատ է, քան ցանկացած պատերազմում, այն է հեղափոխությունը։ Սակայն ոչ պարտությունը, ոչ հեղափոխությունը ռուս մեծատոհմիկների և ռուսական մտավորականության վրա առանձնապես ազդեցություն չունեցան, չդրդեցին նրանց ապաշխարել և դառնալ Աստծուն ու նրա օրենքներին։ 1912-ի աշնանը սկսվեց առաջին Բալկանյան պատերազմը։ Մի կողմում 4 քրիստոնյա ազգերն էին, մյուս կողմում Թուրքիան, և բնակչության թվով և տարածքով Օսմանյան կայսրությունը գերազանցում էր այս 4 փոքր երկրներին միասին վերցրած։ Բացի դրանից, արդեն մի քանի տարի երիտթ թուրքերը մեծ ջանքեր էին գործադրում թուրքական բանակի վերակազմավորման և վերազինման համար, սակայն նրանք չարիք էին գործում Տիրոջ առաջ։ Մասնավորապես իրենց հույսը դնում էին միայն իրենց ուժերի վրա, բացարձակապես չապավինելով Տիրոջը։ Նրանք չափից ավելի արժևորում էին իրենց և չափազանց թերագնահատում էին ազգի կյանքում Աստծու դերը։ Նրանցից շատերը անթաքույց աթեիստներ էին։ Քիչ չէին նաև ուղղակի հավատքի նկատմամբ անտարբեր մարդիկ։ Ինչպիսի ակնհայտ տարբերություն կա Բալկանները գրաված մոլեռանդորեն կրոնասեր սուլթանների և նրանց անհավատ կույր հետևորդների միջև, որոնք կորցրին այս թերակղզին։ Ռազմական գործողությունների ընթացքում երիտթ թուրքերը մեկը մյուսի հետևից պարտություն էին կրում։ Նրանց հակառակորդները 3 քրիստոնյա թագավորներ էին՝ Պետր թագավորը, Գեորգի թագավորը և Ֆերդինանդ արքան։ Պետր թագավորը նրանց միջից ամենաբարեպաշտն էր։ Հազիվ էր բարձրացել սերբական գահին, երբ սկսեց կառուցել Սուրբ Գևորգի եկեղեցին Տոպալում։ Սուտն ու ձևականությունն օտար էին նրան, և նրա սրտում հպարտություն չկար։ Զգուշավոր էր ընկերների գովացանքի հանդեպ և համբերատար թշնամիների լիելույթների նկատմամբ։ Աստվածավախ էր և ուղիղ էր գործում Տիրոջ առաջ։ Դրա համար Աստված նրան թուրքերի դեմ փայլուն հաղթանակներ շնորհեց 1912-ին։ Շատ բաներում Պետր թագավորին էր նման նաև հունած թագավոր Գեորգին։ Իսկ Ֆերդինանդը խորամանկ և ամբարտավան էր։ Քաջ և ուղղամիտ բուլղար ազգը ավելի շատ հաղթանակներ կարձանագրեր այդ պատերազմում, եթե Ֆերդինանդը չխանգարեր Աստծու առաջ իր մեղավոր բարքերով։ 1913-ին Թուրքիայի հետ զինադադարի ժամանակ ամբարտավանությամբ բռնված Ֆերդինանդ թագավորը դավաճանորեն հարձակվեց Բրեգալնիցայում գտնվող սերբական զորքի վրա։ Ամբողջ Եվրոպան ենթադրում էր, որ բուլղար թագավորը կոչնչացնի սերբական զորքը, սակայն ամենակարող Աստված, որ քննում է մարդկանց սրտերը, կանխորոշեց այս նոր և հանկարծակահաս պատերազմի ելքը հօգուտ համեստ և բարեպաշտ Պետր թագավորի և ի վնաս Ֆերդինանդի։ Այսպիսով Բալկանյան պատերազմներից պարտված դուրս եկան երիտթ թուրքերն ու Ֆերդինանդը, իսկ հաղթանակեցին սերբերի և հունած թագավորները։ Եվ սա եղավ Աստծու արդար դատաստանով, հակառակ մարդկանց և արևմուտքի երկրների իշխանների սպասելիքների ու բամբասանքների։ Այս ամենից քաղում ենք հետևյալ պարզ դասերը։ Առաջին. ինչպես հին ժամանակներում, այնպես էլ ժամանակակից դարաշրջանում ամենակարող Աստված որպես երրորդ և անտեսանելի մարտիկ որոշում է յուրաքանչյուր պատերազմի ելքը։ Երկրորդ. ինչպես հին ժամանակների, այնպես էլ ժամանակակից պատերազմում ազգի կամ ազգային առաջնորդների, Աստծու օրենքների դեմ մեղավոր լինելը պարտություն է բերում։ Երրորդ. ինչպես հին ժամանակների, այնպես էլ ժամանակակից պատերազմներում ազգի կամ ազգային առաջնորդների բարեպաշտությունը հաղթանակ է բերում։ Չորրորդ. մի խոսքով, ինչպես հին ժամանակների, այնպես էլ ժամանակակից պատերազմները կարելի է հասկանալ և բացատրել Աստվածաշնչի տեսանկյունից։ Մաս Ժ. Համաշխարհային պատերազմ Աստվածաշնչի տեսանկյունից։ Գեներալ. գոյություն ունեն մարդկային ցավի և տառապանքի առվակներ ու վտակներ։ Կան ցավի կետեր, ամբողջական ծովեր, սակայն համաշխարհային պատերազմն իրենից անծայրածիր օվկիանոս էր ներկայացնում։ Ցավալի է նույնիսկ հիշել այդ օվկիանոսի մասին։ Ինչ անտանելի էր այդ խորխորատում խեղդվելը։ Այդ մեծագույն ցավը սկսվեց մի պատժիչ միջոցառումից։ Հիշեք, գեներալ, թե ինչպես քրիստոնյա Եվրոպայից ձեռնարկվեցին 2 աղմկահարույց ռազմական հեռարշավախմբեր, որոնք պատմության տարեգրության մեջ նշվեցին որպես պատժիչ արշավներ։
Ի դեպ, դրանք տեղի ունեցան միմյանցից 17 տարի տարբերությամբ։ Առաջինը Չինաստանի դեմ 1897-ից 1899-ին, իսկ երկրորդը Սերբիայի դեմ 1914-ին ու նաև հետո։ Հատկանշական է, որ երկու դեպքերում էլ պատերազմ սկսելու պատճառը երկու մարդկանց մահ էր։ Երկու գերմանացի քարոզիչ մահացան Չինաստանում 1897-ին և դրա պատճառով Գերմանիայի կայսրը ոտքի հանեց ամբողջ Եվրոպան, դրդելով գերտերություններին հատուցման արշավ կազմակերպել դեղին վտանգի դեմ։ Այդ ժամանակ Չինաստանի վերքերը դեռ թարմ էին Ճապոնիայի դեմ վարած պատերազմից հետո։ Այսպիսով գերտերությունները ներխուժեցին Չինաստան և յուրաքանչյուրը վերցրեց այն, ինչ ցանկացավ, կամ ավելի ճիշտ է ասել այն ամենը, ինչը կարողացան առանց մեծ դժվարության կիսել իրար մեջ։ Ի պատասխան եվրոպական այս աղաղակող անարդարության 1899-ին սկսվեց բռնցքամարտիկների ապստամբությունը Չինաստանը չինացիների համար նշանաբանով։ Եվրոպացիներն այս ապստամբությունը անզուսպ դաժանությամբ խեղդեցին արյան մեջ և մեծ կողոպուտ իրականացրեցին։ Ըստ էության, տվյալ պատժիչ արշավի ժամանակ ոչ ոք չէր էլ մտածում վրեժ լուծել սպանված քարոզիչների համար։ Այլ գլխավոր նպատակներն էին հողերի գրավումը, ռազմավարական գերիշխանությունը և տարածաշրջանում գերակայությունը, առևտրի ազատությունն ու ավարը, այն ժամանակ դեռևս հարստությամբ առլեցուն աղբյուրներից Չինաստանից։ Եվրոպական երկրները վաղուց արդեն հրահրում էին Չինաստանին, և Չինաստանը անկասկած մի օր նրանց պատասխան կտա ամեն ինչի համար։ Կարելի է ասել, որ սկսած 1839-ից եվրոպական տերություններն առանձին կամ միահամուռ գտնվում էին Չինաստանի հետ մշտական կոնֆլիկտի մեջ։ Բոլորից առաջ Անգլիան ափիոնի պատերազմ էր մղում։ 1858-ին նրան միացավ Ֆրանսիան, ի դեպ կրկին ի պատասխան այս անգամ արդեն ազգությամբ ֆրանսիացի քարոզչի մահվան։ Բնականաբար այստեղ ևս քարոզչի մահը լոկ պատրվակ էր։ Գլխավորը հողերի բռնազավթումն էր, տարածաշրջանում գերակայությունը, առևտրի ազատությունը և արդյունահանումը, եկամուտը։ Կարծես Քրիստոսի համար մեռնելը քրիստոնյա քարոզիչների պարտքը և ուրախությունը չէ, իբր պետք է նրանց համար վրեժ լուծել։ Այն ազգերը, որոնց քարոզիչներն իրենց կյանքն են տալիս հանուն Քրիստոսի, պետք է ուրախանան և մեծարեն նրանց հիշատակը, այլ ոչ թե դրա պատճառով պատերազմ սկսեն։ Չինաստանում քրիստոնեական առաքելությունը հաջողություն չունեցավ հենց այն պատճառով, որ կատարվում էր դիվանագիտության և զորքերի պաշտպանության ներքո։ Եվրոպ այդ սպառնում են վրեժխնդիր լինել քարոզչի մահվան համար, ինչն էլ ինչպես ցույց է տալիս ոչ վաղ անցյալը անպայման կատարվում է, այն էլ ամենաանամոթ ձևով։ Հազիվ թե որևէ մեկը հենց Գերմանիայում հիշում է այն երկու սպանված քարոզիչների անունները, որոնց համար Եվրոպան ապականեց իրեն այդպիսի հանցագործությամբ և արյունով։ Երկրորդ պատժիչ ռազմական հեռարշավը, որն ավելի չարագույժ էր, տեղի ունեցավ Սերբիայի դեմ։ 1914-ին Սարայևոյում սպանվեցին երկու օգոստափառ անձինք՝ ավստրո-հունգարական գահի թագաժառանգ Ֆրանց Ֆերդինանդը և նրա կինը։ Այսպիսով, այս դեպքում խոսքը գնում էր երկու քաղաքական քարոզիչների մասին։ Նրանց մի երիտասարդ էր սպանել, որը հետագայում դատարանում հայտարարեց, որ կասկածում է Աստծու գոյությանը։ Ավստրո-Հունգարիայի կայսրը գերմանական կայսեր աջակցությամբ օգտագործեց այս մահափորձը որպես Սերբիայի դեմ ռազմական արշավանք կազմակերպելու պատրվակ։ Սերբիան փոքրիկ պետություն էր, որը հետևում էր Գլադստոնի Բալկանները բալկանացիների համար սկզբունքին։ Այդպես սկսվեց մեծ համաշխարհային պատերազմը, որի ընթացքի ավարտի և հետևանքների կենդանի վկաներն ենք մենք։ Ինչպես Չինաստանի քարոզիչների հետ կապված վերոհիշյալ դեպքում, այնպես էլ այստեղ պատժիչ արշավը ձեռնարկվել էր ոչ այնքան թագաժառանգի և նրա կնոջ սպանության համար վրեժխնդիր լինելու համար, որքան բալկանյան հողերը գրավելու, իշխանության, ռազմավարական ազդեցության ոլորտներ ստեղծելու, առևտրի ազատության և ռազմական ավարի համար։ Եվ այս ամենի հետ մեկտեղ մերձավոր ու հեռավոր Ասիայում հետագա զավթողական ծրագրերի իրականացման համար։ Համաշխարհային պատերազմի սկզբում Եվրոպան նման էր այն քաղաքին, որտեղ բնակիչները բենզին էին լցնում իրենց տների վրա, ոմանք շատ, մյուսները քիչ։ Սարայևոյում ինչ-որ տղա վառվող ջահ գցեց այդ շինությունների վրա և հրդեհ բռնկվեց։ Արդյոք այդ երիտասարդը դարձավ համաշխարհային պատերազմի պատճառը։
անմտություն կլիներ նույնիսկ մտածել այդ մասին։ Եթե ուզում եք իմանալ, ապա նա ազդանշան տվեց։ Միթե վայել է մեծ քրիստոնյա թագավորների և պետական այրերին կուրորեն հետևել ինչ-որ մի թերուզի ազդանշանին։ Այդ դեպքում ուր է թագավորական իմաստությունը, որտեղ է պետական կառավարման նուրբ գիտությունը։ Այնուամենայնիվ այն երիտասարդը պատերազմի ազդանշան չտվեց։ Նրա արարքը անկախ նրանից, թե որքան ահավոր և նողկալի է, որպես կայծ օգտագործվեց կոնֆլիկտ սկսելու համար։ Անմիջականորեն պատերազմը նախաձեռնեցին նրանք, ովքեր այս ոճրագործությունից շատ առաջ իրենց տների վրա բենզին էին լցրել։ Այլ խոսքերով ասած, եվրոպական բոլոր տերությունները այս կամ այն չափով պատրաստ էին պատերազմի, իսկ պատերազմի և տենդագին պատրաստության պատճառները թաքնված էին եվրոպական ազգերի ներքին և արտաքին ակնհայտ մեղքերում։ Արտաքին մեղքերը դրսևորվում են այլ ազգերին, հատկապես Ասիայի, Աֆրիկայի և կղզիների ժողովուրդներին ճնշելով ու կողոպտելով, նաև փոխադարձ ատելությամբ, նախանձով և բախումներով։ Իսկ ներքին մեղքերը դրսևորվում էին աստվածանարգությամբ, մի մարդու գերամեծարմամբ մյուսների նկատմամբ և անբարոյականությամբ։ Մի խոսքով, ամեն ինչի պատճառը Քրիստոսի օրենքն անխղճորեն արհամարհելն ու ոտնահարելն էր։ Այդ օրենքով էր, որ երբեմնի մկրտված Եվրոպան երդվեց ի սկզբանե այն ընդունելով որպես իր լինելիության և մշակույթի հիմք։ Սա է մեծ և ահավոր պատերազմի մեծ և ահավոր պատճառը։ Հիմա տեսնենք, թե ով ինչ ստացավ համաշխարհային պատերազմից։ Մի պետություն պարտվեց պատերազմում և քանդվեց։ Դա ավստրո-հունգարական կայսրությունն էր։ Մյուսները պարտվեցին միայն և կորցրեցին պատերազմում իրենց ունեցածից։ Դրանք Գերմանիան, Թուրքիան և Բուլղարիան են։ Երրորդը հրաժարվեց պատերազմից և նրանում հեղաշրջում տեղի ունեցավ։ Դա Ռուսաստանն է։ Չորրորդները սկզբից կորցնում էին, սակայն վերջում հաղթանակած դուրս եկան։ Դրանք Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Բելգիան, Ռումինիան և Սերբիան էին։ Հինգերորդ խմբի երկրները, կարելի ասել, ոչինչ չկորցրին, այլ միայն ձեռք բերեցին։ Դրանք Ճապոնիան և ԱՄՆ-ն են։ Վեցերորդ խմբի երկրները պատերազմի ժամանակ խաղաղ ապրեցին, սակայն պատերազմեցին և կորցրին արդեն պատերազմից հետո։ Այդպիսին է Հունաստանը։ Յոթերորդ խմբի երկրները նույնպես չմասնակցեցին ռազմական գործողություններին, բայց պատերազմից հետո արյունալի հեղաշրջումների թատերահարթակ դարձան։ Դրանք Չինաստանը, Աֆղանստանը և Իսպանիան են։ Իսկ հիմա Աստվածաշնչի տեսանկյունից ուսումնասիրենք ամենակարևորը, թե համաշխարհային պատերազմի այս կամ այն մասնակիցը ինչու արժանացավ հենց այդ վիճակին։ Պատերազմի սկզբում Ավստրիան որոշակի հաջողություններ ունեցավ Սերբիայի և Իտալիայի հետ մարտերում, սակայն այս հաջողությունների համար շնորհակալություն պետք է հայտնել Ավստրո-Հունգարիայի աստվածավախ գյուղացիներին և աշխատավորներին, որոնք անկեղծորեն հավատում էին մեր Տեր Քրիստոսին և առանց որևէ խղճի խայթի կարող էին ծունկ խոնարհել խաչված Քրիստոսի պատկերի առաջ։ Ինչպես ասվում է Ռոբովամ թագավորի կառավարման մասին, որը չարիք էր գործում Տիրոջ առջև, քանզի Հուդայի երկրում բարի գործեր էլ կային կատարված։ Ավստրո-Հունգարիայում էլ բարի գործեր կային, և բարձրալի առաջ այդ բարու կրողները մեծաքանակ հավատացյալներն էին։ Բայց վերջ ի վերջո այս կայսրությունը պարտվեց ու կողոպտվեց, կորցրեց երկու կայսրի և շատ իշխանների ու մեծատոհմիկների։ Այս ամենը կատարվեց ավստրիական չապաշխարած արիստոկրատների և մագնատների պատճառով, որոնք անշուշտ չարիք էին գործում Տիրոջ առաջ, ինչպես քաղաքական, այնպես էլ անձնական կյանքում։ Սկզբից Գերմանիան շեշտակիորեն հաղթանակներ էր տանում և տարածքներ գրավում։ Օկուպացրեց ամբողջ Բելգիան, Ֆրանսիայի զգալի մասը, Ռուսաստանից որոշ մաս, ամբողջ Սերբիան և Ռումինիայից որոշ հատված։ Սա նրան հաջողվում էր այն բարի գործերի շնորհիվ, որ դեռ կային ազնիվ և աստվածավախ գերմանացիների շրջանում։ Սակայն վերջնական արդյունքում Գերմանիան պարտվեց, կորցրեց իր բոլոր գաղութները, ամբողջ նավատորմը, որոշ գավառներ և հսկայական նյութական վնաս կրեց։ Սա տեղի ունեցավ գերմանական կայսեր մեղքով, որը թեև ձևականորեն Քրիստոսին էր քարոզում բողոքական եկեղեցիներում, սակայն Աստծու առաջ չարիք էր գործում, քանի որ շատ էր ճնշում ու կողոպտում չինացիներին, և այնքան էր հպարտանում իր իշխանությամբ ու կարողությամբ, որ ցանկացավ գրավել ամբողջ աշխարհը, մոռանալով, որ դա չի հաջողվել
ոչ Ալեքսանդր Մակեդոնացուն, ոչ Հուլիոս Կեսարին, ոչ Լենգ Թեմուրին, ոչ մեծ մոնղոլներին, ոչ խալիֆներին, ոչ էլ Բոնապարտին։ Եվ մի մեղք էլ գործեց, քանի որ պատերազմը վարում էր հանուն գերմանական մշակույթի, այլ ոչ թե հանուն Աստծու օրենքի։ Կայսեր մեղքերին ավելացան նաև իր գիտնական տեսաբանների և քաղաքական գործիչների մեղսագործությունները, որոնք իշխանությունն ու ուժը համարում էին մի ազգի գերագույն իրավունք այլ ազգերի գերիշխելու համար։ Ավելին, նրանք քրիստոսամարտներ և անաստվածներ էին։ Այդ պատճառով Գերմանիան պատերազմում պարտվեց և ամբողջովին կողոպտվեց։ Բուլղարիան Ավստրիայի դաշնակից է, և Թուրքիան Գերմանիայի դաշնակիցը սկզբից մարտի դաշտում որոշակի հաղթանակների հասան, առաջինը Սերբիայի հանդեպ, երկրորդը Անգլիայի։ Սա տեղի է ունենում բուլղար ժողովրդի բարության ու ազնվության և թուրք ժողովրդի Աստծու նկատմամբ ամուր հավատքի շնորհիվ։ Սակայն վերջիվերջո Կենտրոնական Եվրոպայի այս երկու դաշնակիցները խայտառակ պարտություն կրեցին։ Նրանցից վերցվեցին ոչ միայն գրավված հողերը, այլև նրանք կորցրին մինչև պատերազմն ունեցած իրենց հողերից։ Այս ամենը տեղի ունեցավ բուլղար թագավորի և նրա մեծատոհմիկների, ինչպես նաև թուրք ժողովրդի առաջնորդների մեղքով, որոնք չարիք էին գործում Տիրոջ առաջ։ Ամբողջ պատերազմի ընթացքում Անգլիան մեծ կորուստներ էր արձանագրում։ Զոհվեց նրա երիտասարդության ընտիր մասը, ցամաքեց հարստությունը։ Սա հասարակության կրթված շերտերի կողմից Քրիստոսին հասցված մեծ վիրավորանքների պատճառով էր։ Հնդկաստանում և Չինաստանում անգլիացի առևտրականների անարդարության պատճառով։ Գաղութներում ի վնաս կրոնաբարոյական շահերի, առևտրատնտեսական շահերը նախընտրելու համար, նաև կապիտալիստական օլիգարխիայի մեղքերի պատճառով։ Այս ամենը չար էր Տիրոջ աչքին։ Այս ամենի պատճառով Անգլիան պատերազմում շատ բան կորցրեց և շատ երկար ժամանակ, սակայն վերջնական արդյունքում հաղթեց։ Դա տեղի ունեցավ Անգլիայի թագավորի խոնարհության պատճառով, ազգի զգալի մասի խոր աստվածավախության և ազնվության համար, որոնք Աստծու երկյուղով էին ապրում ու իրենց ամենօրյա քրտինքով։ Նաև կիրակի օրերը սուրբ պահելու և պատերազմի ժամանակ ամբողջ երկրով մեկ քարոզվող համընդհանուր ապաշխարության համար, ինչպես նաև փոքր ազգերի նկատմամբ անգլիացիների միանգամայն անկեղծ կարեկցության համար, և վերջապես նրա որոշ դաշնակիցների ճշմարտության և արդարության համար։ Երկար ժամանակ Ֆրանսիան մեծ պարտություններ և խոշոր վնասներ էր կրում։ Դա տեղի էր ունենում նրա արիստոկրատ մասոնների, Քրիստոսին մերժելու և հասարակությունը կուսակցությունների ու ֆրակցիաների բաժանած ազգային առաջնորդների կեղծավորության պատճառով։ Ֆրանսիայում շատ էին մարդիկ, որոնք չարիք էին գործում Տիրոջ առաջ։ Չարիք էին գործում ինչպես գաղութացված ազգերի, այնպես էլ հենց իրենց հայրենակիցների նկատմամբ։ Արծաթասիրությունը, ժլատությունը, աթեիզմը և բարոյազանցությունը լայնորեն տարածված էին Ֆրանսիայում և գայթակղություն էին հանդիսանում ավելի փոքր ու նման հրապույրների մեջ անփորձ շատ ազգերի համար։ Բայց Հուդայի երկրում դեռևս բարի գործեր էլ կային։ Մասնավորապես ազգի մեջ հիմնականում բազմաքանակ գյուղացիական շերտերում քիչ չէին Քրիստոսին անկեղծ հավատացողները։ Ազգի աստվածավախ հոգին էր իր մեջ կրում նաև մարշալ Ֆոշը։ Եվ երբ ֆրանսիացի ազգը իր մեծ մարշալի հետ միասին կանչեց Տիրոջը, Աստված գթած Ֆրանսիային և հաղթանակ շնորհեց։ Այս ամենի, նաև իր դաշնակից Սերբիայի արդարության համար Ֆրանսիան պատերազմից հաղթանակած դուրս եկավ։ Գերմանացիները շատ արագ ջախջախեցին և գրավեցին Բելգիան։ Պատերազմի սկզբից մինչև վերջ մեծ տառապանքներ կրեցին բելգիացիները զավթողների լծի տակ, և այս ամենն այն պատճառով, որ Աստծու առաջ չարիք էին գործում։ Տարիներ շարունակ անողորմաբար ճնշում էին Կոնգոյի բարեհոգի և միամիտ ժողովրդին, դաժան կուսակցական խառնակցություն և անառակություն էր տիրում, և վերջապես բելգիական արդյունաբերողները ամենաշատն էին աչքի ընկել զենքի արտադրությամբ և ազգաբնակչությանը զինելով պատերազմի համար։ Չնայած վերջնական հաշվով Բելգիան ազատություն ստացավ և վերադարձրեց միջպատերազմյան իր հողերը պարտված հակառակորդների կողմից վճարված մեծ ռազմատուգանքների հետ միասին։ Սա այն պատճառով տեղի ունեցավ, որ Հուդայի երկրում դեռ բարի գործեր կային։
Բելգիայում դեռ ապրում էր մի ժողովուրդ, որը պատերազմի ժամանակ ապաշխարեց և Տիրոջ օգնականությունը փնտրեց։ Այս հանգամանքի, ինչպես նաև ամերիկյան նախագահ Վուդրո Վիլսոնի արդարացիության շնորհիվ, նաև պայմանավորված այն փաստով, որ Սերբիան Բելգիայի դաշնակիցն էր, Աստված օգնեց Բելգիային հաղթել։ Պատերազմի սկզբում Ռուսաստանը Գերմանիայի և Ավստրիայի դեմ գրոհ ձեռնարկեց։ Ընդ որում վերջինը բավականին հաջող էր։ Դրա պատճառը Ռուսաց թագավորի հոգու բարությունն էր և ռուս ժողովրդի մեծամասնության դեպի Քրիստոս ունեցած սերը, որը բարիք էր գործում Տիրոջ առաջ, և պատերազմի մեջ մտան ոչ թե զավթելու ու կողոպտելու նպատակով, այլ ագրեսիայի ենթարկված Սերբիայի պաշտպանության համար։ Բայց հետո Ռուսաստանը սկսեց պարտություններ կրել և շատ կորուստներ ունեցավ։ Դա տեղի ունեցավ ռուս մտավորականության անօրենությունների պատճառով, որը չարիք էր գործում Տիրոջ առաջ։ Վերջ ի վերջո Ռուսաստանը դուրս եկավ պատերազմից, իսկ նրա մտավորականությունը սկսեց սրով և հրով փոխադարձ հաշիվներ մաքրել։ Այդ կերպ Ռուսաստանը, որը մեղք էր գործել Չինաստանի առջև, այդ երկրների նկատմամբ եվրոպական անիրավությանը մասնակից լինելով, բոլորից առաջ պատժվեց Աստծու ճապոնացիների ձեռքով, ռուս-ճապոնական պատերազմով, իսկ համաշխարհային պատերազմի ժամանակ Աստծուց ծանր հատուցում կրեց այն պատճառով, որ նրա մտավորականությունը այս երկու պատերազմների միջև ընկած խաղաղ ժամանակահատվածում մասնակից էր եվրոպական քրիստոսամարտությանը։ Աստված առաջինը և ամենախիստը պատժեց Ռուսաստանին, քանի որ աշխարհում նա Քրիստոսի ավետիսը կրող գլխավոր և ամենաքրիստոնեական տերությունն էր։ Քրիստոսի ամենաամուր ամրոցը պետք է լիներ և նրա առաջ էր դրված հեթանոս աշխարհի քրիստոնեացման խնդիրը։ Նոր Իսրայել։ Սակայն ասված է. «Քանի որ Տերը ում սիրում է խրատում է, պատժում է ամեն մի որդու, որին ընդունում է»։ Երկու հին ժողովուրդներ՝ իտալացիներն ու հույները, Քրիստոս Աստծու հավատքի և օրենքի հանդեպ գործած մեղքերից բացի, նաև դավաճանեցին իրենց դաշնակիցներին՝ Իտալիան Գերմանիային, Հունաստանը Սերբիային։ Դրա պատճառով պատերազմի ժամանակ Իտալիան պարտություններ կրեց համարյա բոլոր կարևոր մարտերում, իսկ Հունաստանը համաշխարհային պատերազմից հետո ավերվեց Թուրքիայի կողմից։ Այնուամենայնիվ, Իտալիան շնորհիվ իր դաշնակիցների, իսկ Հունաստանը շնորհիվ իր ժողովրդի այն մասի, որը հավատարիմ էր իրենց դաշնակից Սերբիային, ներառվեցին հաղթող ազգերի խմբի մեջ։ Ռումինիան պատերազմի մեջ մտավ ավելի ուշ և հանուն շահույթի, այլ ոչ թե հանուն ճշմարտության և Աստծու փառքի։ Այդ պատճառով անմիջապես ջախջախվեց և քարուքանդարվեց հակառակորդի կողմից, որը նույնիսկ գրավեց նրա մայրաքաղաքը։ Դա տեղի ունեցավ նրա հարուստ կալվածատերերի արատավոր և թեթևաբարո կենսակերպի պատճառով, որոնք չարիք էին գործում Տիրոջ առաջ։ Սակայն վերջին հաշվով Ռումինիան խցկվեց հաղթողների մեջ և զգալիորեն ավելացրեց իր հողերը, և այս ամենը շնորհիվ իր բազմաչարչար և աշխատասեր ժողովրդի, նաև իր դաշնակցի՝ Սերբիայի արդարության։ Ի վերջո Սերբիան առաջին տարվա ընթացքում փոփոխակի կերպով հաջողություններ և անհաջողություններ էր կրում, բայց հետո կորցրեց իր ամբողջ տարածքը, կենդանի ուժի ու ռազմական սպառազինության ահռելի կորուստներ կրեց և ընկղմվեց նմանը չունեցող տառապանքի մեջ, որը տևեց 3 տարի։ Դրա պատճառը սերբ մտավորականությունն էր, որը թունավորված էր ֆրակցիոն պայքարով և փոխադարձ ատելությամբ։ Այդ նույն մեղքերի մեջ էր նաև ժողովուրդը, որի համար սովորական գործ էր գողությունը, սուտ վկայությունը, կռիվներն ու բռնությունը, հայհոյախոսությունը, ծնողներին անարգելը, ամուսնալուծությունը և կիրակի օրը սուրբ չպահելը։ Այս ամենը չարիք էր Տիրոջ առաջ։ Իսկ այս բոլոր աղետների միտումնավոր պատճառը 1912 և 1913 թվականների հաղթանակներից հետո ամբարտավան մեծամտությունն ու Աստծու նկատմամբ ապերախտ վերաբերմունքն էր։ Սակայն պատերազմի վերջում Սերբիան փայլուն հաղթանակներ տարավ, վերադարձրեց իր բոլոր հողերը, նաև ազատեց և վերամիավորեց իր բոլոր եղբայրներին։ Առաջին հերթին սա նախապատերազմյան մեղքերի համազգային խոստովանության, խորը ապաշխարության ու Աստծու առաջ խոնարհման և Աստծու օգնականությանը դիմելու պտուղն էր։ Երկրորդ հերթին սերբ թագավորի և բոլոր 4 գլխավոր զորահրամանատարների արդարության պտուղն էր, որոնք բարիք էին գործում Տիրոջ առաջ։ Սարերում ինքնապաշտպանություն կազմակերպելիս, զավթիչների լծի տակ ապրելիս կամ էլ ներկա լիարների ճամբարներում կենդանու պես գոյությունը պահելիս, սերբ ազգը հիշեց և քննեց անցյալում կատարած իր մեղքերը և դառնորեն զղջաց ու կանչեց Տիրոջը։ Մի զարմացեք, որ ընդհանուր հաղթանակի գործում ես դաշնակիցների արդարությունը մեծ ներդրում եմ համարում։
Ենթադրում են, որ նախագահ Ուիլսոնն օգնեց իր դաշնակիցներին ավելի շատ իր խոհեմությամբ, քան ոսկով ու պողպատով։ Ինչպես որ Սերբիայի աջակցությունը Ֆրանսիային շատ ավելի մեծ էր, քան Ֆրանսիայինը Սերբիային, իսկ այն մասին, որ դաշնակիցներից մեկի արդարությունից շահում է նաև մյուս պակաս արդար դաշնակիցը, կարդում ենք Աստվածաշնչում, երբ Իսրայելի սրբապիղ Ցևորամ թագավորը աստվածավախ Հովսափաթ թագավորի հետ եկավ Եղիսե մարգարեի մոտ, որպեսզի իմանան, թե ինչպիսին կլինի մովաբացիների դեմ իրենց համատեղ պատերազմի ելքը, Աստծո մարգարեն կտրուկ պատասխան. «Ինչ գործ ունես ինձ հետ, գնա քո հոր ու քո մոր մարգարեների մոտ», այսինքն սուտ մարգարեների մոտ։ Իսկ հետո ավելացրեց. «Կենդանի է զորությունների Տերը, որի առջև կանգնած եմ։ Եթե Հուդայի երկրի Հովսափաթ արքայի նկատմամբ ակնածանք չունենայի, քո երեսին իսկ չպիտի նայեի»։ Սակայն շնորհիվ բարեպաշտ Հովսափաթ թագավորի, մարգարեն հաղթանակ կանխագուշակեց երկու դաշնակիցների համար էլ, ինչը և կատարվեց։ Վերջապես գեներալ, ձեր ուշադրությունը ցանկանում եմ հրավիրել աստվածաշնչյան փորձի վրա, որը հատկապես վկայում է, որ մարտերն ու զենքը ամենևին էլ չեն օգնում, եթե այնտեղ չկա Տիրոջ արդարությունը, քանի որ Աստծո արդարության բացակայությունը հակամարտող կողմերից որևէ մեկի մոտ անխուսափելիորեն հանգեցնում է նրան, որ Աստված հրաժարվում է օգնել այդ կողմին ռազմական գործողությունների ընթացքում, ինչն էլ հետևաբար տանում է նրան պարտության, անկախ բանակի մեծաքանակությունից և լավ սպառազինությունից։ Աստվածաշունչն ապացուցում է սա ռազմական բախումների փորձի հիման վրա։ Կիրառենք այս օրենքը համաշխարհային պատերազմի մասնակիցների վրա և զարմանքով կտեսնենք, որ ամեն ինչ տառացի ճշգրտությամբ տեղի է ունեցել հենց այնպես, ինչպես նկարագրված է Աստվածաշնչում։ Գերմանիան իր դաշնակիցների Ավստրո-Հունգարիայի, Թուրքիայի և Բուլղարիայի հետ միասին բոլոր առումներով ավելի պատրաստված էր պատերազմին։ Նրանց հետ հակամարտող Անտանտի երկրները կիսով չափ էին պատրաստ կամ էլ ընդհանրապես պատրաստ չէին։ Համաշխարհային պատերազմի մասին լրջորեն մտածում էին միայն Գերմանիայում։ Դրա սկսվելուց դեռ 10-20 տարի առաջ դրա մասին գրքեր հրապարակելով։ Մյուս երկրներում այդ թեմայի մասին խոսում էին կես կատակ, կես լուրջ, կամ էլ այն իրողության նման, որը շատ հեռու է մեզանից, ինչպես 100 տարի առաջ խոսում և գրում էին թռչող սարքերի մասին։ Գերմանիայում Նիցշեի ոգին տասնամյակներով պայքարում էր Մարքսի ոգու դեմ, ընդ որում սրանք երկուսն էլ մարտնչում էին Քրիստոսի դեմ։ Եվ ահա Նիցշեի ոգին գերակշռեց իշխող շրջանակներում, այսպես ասած ազգային նիցշեականության տեսքով։ Մարքսի պարտված ոգին վերաբնակեցվեց բնույթով ավելի փափուկ ռուս մտավորականության մեջ։ Գերմանիայի պալատական շրջանակները, մեծատոհմիկներն ու արիստոկրատները, գեներալները, պետական գործիչները և պաշտոնական փիլիսոփաները, նույնիսկ շատ աստվածաբաններ, ինչպես և ամբողջ երիտասարդությունը արբած էին ազգային նիցշեականության ոգով, որը հստակ արտահայտվում էր հետևյալ նշանաբանով. «Deutschland über alles» Գերմանիան ամեն ինչից վեր է, կամ «Macht ist Recht» իշխանությունը իրավունք է։ Իսկ նիցշեականության ոգին, լինի անհատական, թե հասարակական, պատերազմ էր նշանակում։ Հետևաբար նաև Գերմանիայի մարտական ոգին ավելի բարձր էր, քան մյուս երկրներինը։ Դրա հետ մեկտեղ գրքի քանակով և բանակի սպառազինությամբ զգալիորեն գերազանցում էր այն հակառակորդներին, որոնց հետ առաջին հերթին բախվեց։ Իսկ ինչու նա նրանց չհաղթեց։ Ինչու կայսեր զորքերը չմտան Փարիզ։ Իր մահից առաջ մարշալ Ֆոշը բացեց այդ գաղտնիքը։ Նա հայտարարեց, որ Գերմանիան անկասկած կհաղթեր և կգրավեր Փարիզը, եթե խոշոր մարտավարական սխալ չգործեր։ Մասնավորապես նա թուլացրեց իր աջ թևը, զորքերը արագ տեղափոխելով ձախ թև։ Չէ՞ որ իր աջ թևով գերմանական զորքը շրջափակել էր Փարիզը, և Ֆրանսիայի մայրաքաղաքում արդեն սկսվել էր բնակչության տարհանումը։ Բայց հանկարծ ինչ-որ անհասկանալի վախի և միանգամայն սխալ հաշվարկների պատճառով աջ թևի գրոհը կասեցվեց։ Որոշ զորամասեր այնտեղից տեղափոխվեցին ձախ թև։ Սա դանդաղեցրեց գերմանական ռազմական գործողության ամբողջ ընթացքը և Անգլիային ու մյուս դաշնակիցներին վերախմբավորելու ժամանակ ընձեռեց։ Քաջակորով Ֆոշի կարծիքով հենց սա էլ վերջնական արդյունքում գերմանական բանակի պարտության որոշիչ գործոնը դարձավ։ Բնականաբար, ում որ Աստված ցանկանում է պատժել, առաջին հերթին բանականությունն է վերցնում, հետո ահուտագնապն էր շնչում։ Վերցնում է բանականությունը, նրա հոգում փոքրոքության դռներ է բացում և դրանով իսկ շփոթմունքի մեջ է գցում, պարտության մատնելով։
Ավստրո-հունգարական բանակը Ռուդնիկի մոտ մարտի ժամանակ շատ ավելի մեծաքանակ էր, շատ ավելի զինված ու սարքավորումներով հագեցած, քան Սերբիայի բանակը։ Բացի դրանից ավստրիացիները մարտերի միջև շունչ քաշելու ավելի շատ ժամանակ ունեին, քան սերբերը։ Մինչդեռ Ավստրո-Հունգարիան ոչ թե ուղղակի պարտության մատնվեց, այլ համարյա ամբողջ բանակը կորցրեց մարտի դաշտում։ Կապորետոյի մոտ մարտերի ժամանակ Իտալիայի կենդանի ուժը գերակշռում էր։ Նրա զորամասերն ու ստորաբաժանումները ավելի լավ համալրվածություն ունեին, սակայն նրա բանակը ջախջախվեց։ Ռումինիան բոլորից ամենաուշը մտավ պատերազմի մեջ, ունենալով բազմաքանակ և լավ հանգստացած բանակ։ Բայց և այնպես նրա զինված ուժերը ջախջախվեցին գեներալ ֆոն Մակենզենի փոքրաթիվ ուժասպառ զորքերի կողմից։ Սերբական բանակը 1918-ին շեշտակի գրոհ ձեռնարկեց գերմանա-բուլղարական միավորումների դեմ, որոնք քանակապես գերազանցում էին սերբերին, սակայն վերջիններիս հաջողվեց ճեղքել ճակատը և հաղթել։ Այսպիսով, գեներալ, պարզից էլ պարզ է, որ համաշխարհային պատերազմում մասնակից երկրներից յուրաքանչյուրը պարտվում կամ հաղթում էր ոչ թե բանակի մեծաքանակության կամ զենքի քանակի շնորհիվ, այլ իր ինչ-որ անտեսանելի, անշոշափելի բիբլիական գործոնի։ Յուրաքանչյուր պետություն ուներ իր մեղքերի բեռը, որի պատճառով պարտության էր մատնվում, սակայն յուրաքանչյուրն էլ Աստծու առաջ ունեն ինչ-որ իրավացիություն, որի համար արդար դատավորը շնորհում էր ժամանակավոր կամ վերջնական հաղթանակ։ Յուրաքանչյուր պատերազմ, ներառյալ համաշխարհայինը, Աստծու հատուցումն էր մարդկանց և ազգերի։ Ծայրաստիճան ճշգրիտ և նուրբ կշեռքի վրա, որը կշռում է ոչ միայն գործերը, այլ նաև հոգիները, մտքերը, զգացմունքներն ու հույզերը։ Հավերժ արդարը չափեց յուրաքանչյուրի բաժինը և հատուցեց ըստ արժանվույն։ Նախորդ համաշխարհային պատերազմի այս համապարփակ ակնարկից պարզ հետևում է, որ առաջինը, համաշխարհային պատերազմի պատճառներն են Աստծուց հեռանալը, եվրոպական երկրների ամբարտավանությունը և այլ անօրենություններ։ Երկրորդ, անմիջական պատճառ են հանդիսացել ազգերի կամ նրանց առաջնորդների քրիստոսամարտ մեղքերը։ Երրորդ, համաշխարհային պատերազմում ակնառու կերպով համադրվում են աստվածաշնչյան բոլոր փաստարկներն ու շարժառիթները։ Չորրորդ, հենց ինքը, երրորդը, անտեսանելի, որոշիչ գործոնը, իչիք դարձրեց մարդկային բոլոր ծրագրերն ու կանխատեսումները, որոնք հիմնված էին բանակի մեծաքանակության, զենքի և մշակույթի վրա, բաշխելով հաղթանակներն ու պարտությունները կատարյալ արդարությամբ, ելնելով հավատքի ամրությունից, ապաշխարությունից և պատերազմող կողմերի իրեն դիմելուց։